Փառք, փառք, փառք մեր Աստծուն սիրելին ես, Տեր օրհնի ձեզ։ Նենց հավեսով լավ առաջ եք եկել, հիմա կամ կարանտինի ինատու եք արել, կամ էլ այսօր քնությունա, որ իրայս պտի արտագրեք, միատ հասկանանք, որ մեկնա։ Վախեցան։ Փառք տիրոջ եմ, կարող եք նստել, Աստված օրհնի բոլորիդ, Տեր օրհնի նաև բոլոր նրանց, ովքեր մեր online դպրոցի մասնակիցներ են, Աստված օրհնի բոլորի, շնորհակալություն մեր այսօրվա բազմահազարանոց թիմով փառաբանությանը, որ սենց օրհնված ձևով տարավ փառաբանությունը, այս նոր ուսանողներից ոչ մեկը ռիսկ չի անում, բարձրանաբեմ, թե բարձրացնող չկա, Փառք Տիրոջը, Փառք Աստծուն, Աստված օրհնի բոլորից սիրելիներս, մենք այսօր մեր հերթական դասին ենք, այս ամիս մենք անցանք Սուրբ Հոգու պարգևները, հա, դու սկսել ես տանը հետևել, ինչա կատարվում քո հետ, ուշադրություն դարձնել որոշ բաների, հա, սկսի հետևել, դու կզարմանաս, որ Տերը ունի ինչ-որ բան քո մոտ, դու անգամ խաբար չես դրանից, հա, սկսի ուշադիր եղի, իսկ եթե մտածում ես բան չկա, Պողոսն ասում է նախանձավոր եղի, նախանձավոր եղի, Տերը իր ժամանակին կտա, ամեն, Փառք Տիրոջ, անչաչապատ սկսեցինք հոգևոր աշխարհից խոսել, գիտես հոգևոր աշխարհից խոսելը նրա համար չի, որ դու վախենաս, նրա համար է, որ տեղյակ լինես, իմանաս ուր ես ընկել, լավ, վախենալու բան չկա, Քրիստոսը քո հետ է, իսկ եթե Քրիստոսը քո հետ է, նախ կապ չունի, ով է քո դեմ, երկրորդը կապ չունի նաև էլ ով է քո հետ, միամիտ, հա, եթե Քրիստոսը հետ է տա, ով ուզում է հետ է տլի, ճիշտ պահի դրանք թողեն կգնան, լավ, երեք մենք ազատագրման ծառայություն ունեցանք, ով չի եղել երեք, ով երեք չի եղել, միատ նորից ձեր բարձացրեք, այսքան մարդ երեք չեք եղել, հիմա ուզում եք այսօր ձեր համար առանձին ազատագրման ծառայություն անենք, իմ վրա ուշ չի մնացել, չգիտեմ, ես, եթե թիմը համաձայնակ անենք, եթե չէ մոռացեք, ժողովուրդ չան, չէ, համաձայն չեք, չէ, լավ, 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 դաս կանենք, վերջում ոնց կգնա, Փառք Աստծուն, հոգևոր աշխարհը մենք անցանք, եկանք հասանք դեմոնոլոգիային, չէ կարծեմ, հա, անեկդոտով վերջացրեցինք, հա, անեկդոտով ենք, չէ վերջացրել, ճիշտ եմ հիշում, հա, լավ, այսօր նույն անեկդոտը այսօր է պատմեմ, ով չի լսել, որ չվախենակ, հա, երկու հատ երևանցի քյարթու, ես երևանցի եմ, դա մեր արխային երևանցիների մասին եմ ասում, քյարթուն գիտեք, որ նայեմ, որ բակում պպզում են սև շորերով ու սեմուշկային չրթում, սաղորը բոլորիս տեղյակ են, ով գնաց, ինչ արեց, մի երկու բանը իրանք են չափածանցացնում, պատնում, սենց, էլի, երկու հոգի նստած են, մեկը միսին ասում է, ապե դու հոգիներից վախենում ես, այն մեկը ասում է, ապե նայես քանի հոգի են, նենց որ վախենալ պետ չի հոգիներից, լարվածություն չստեղծելու համար պատմեցի ես անեկդոտը, հոգիներից վախենալ պետք չի, սիրելիս։ Հայտնության գրքում գրված է այսպես 2:24-ում, ասում է, իսկ ես ասում եմ ձեզ և մյուսներին, որ թիատրայում եք, որ այս վարդապետություն չունեք և որ սատանայի խորհուրդները չճանաչեցիք, ինչպես ասում եմ ձեր վրա ուրիշ ծանրություն չեմ գցի։ Տեսեք, Հիսուսը եկեղեցուն դիմելով ասում է, լավա, որ սատանայի խորհուրդությունները չճանաչեցիր։ Դա իրոք լավա այն առումով, այսօր մարդիկ ընկած խոր ուսումնասիրում են սատանային, ուզում են հասկանալ, ով է ինչ, մեզ պետք չի շատ խորը հասկանալ, հա, մեզ ուղղակի պետքա ճանաչել թշնամուն։ Դրա համար, երբ որ մենք այսօր խոսանք դեմոնոլոգիայից, դա չի նշանակում, որ մենք ընկելենք, ուզում ենք խորը պատկերացնենք դևերն, ովքերեն ինչ են անում, մենք ուղղակի պետք է հասկանանք ու մետենք կռիվ անում։ Մոտավոր պատկերացում ունաս, իմանաս, ով է քո դեմը կանգնած, հա, մի ուրիշ տեղ կարդամ Աստվածո Սնչից, ասում է, երկրորդ Կորինթացից 2:11-ում, Պողոսն ասում է, երկրորդ Կորինթացից 2:11, Տարոյե Կարինֆինում 2:11, զարմացած նայողներ չլինեն, ասում է, որ սատանան մեզ զրկանք չանի, որ նրա խորհուրդներին անտեղյակ չենք, այսինքն բալանսը, հա, այնտեղ ասում է, սատանայի խորքերը չենք ճանաչում, Պողոսն ասում է, սատանայի խորհուրդներին անտեղյակ չենք, այսինքն մենք
մոտավոր պիտի հասկանանք ինքը ինչ է մտածում, ոնց է շնչում ինքն ու իր զորքը մեր հանդեպ, որպեսզի անտեղյակ չլինենք, որ միամիտ չխփի, ասենք չենք տեսել եկել է։ Ձեռագիրը հասկանանք, որ այդ ինքն է, որ զգուշ լինենք, լավ իրանից։ Այս ամբողջ իմաստը հասկանանք ու մետ են կրվում ինքը որտեղից է թույլ։ Ոչ թե խորանանք սատանայի խորքերը, մեկ-մեկ գալիս են ինձ խորը բաներ են մարդիկ ասում։ Իսկ որ սատանային լավ քարոզ են ինքը չի ապաշխարի, ինչ կլինի, բայց ախր թո ապաշխարի էլի։ Ու գնում ու ինձ խորը բաներ են սկսում գրքից տեղեր են բռնում բերում։ Սատանան ներսից գաղճա, պիղծա, ինքը ապաշխարելու համար գիտեք ինչ է պետք։ Ապաշխարելու առաջի պայմանը զղջալն է, սատանան չի կարա զղջա, որտեղ այդ զգացումը չունի, ինքը վարված խիղճ ունի։ Հասկանում եք, իր խիղճը վարված է, ինքը չի կարա զղջա։ Ես ինչ վատ բան եմ արել։ Էդի մերսը պետք է խիղճ լինի մի քիչ, որ էդի առաջանա, իր մոտ վարված է խիղճը։ Դրա համար ինքը գնալու է հավիտենական կրակը, մարգարեություններն էլ կա, ամեն ինչ էլ կա, բարի ճանապարհ իրան։ Գնացինք առաջ, լավ։ Այսօրվա դասի անունը դեմոնոլոգիա։ Ինչ նշանակում դեմոնոլոգիա։ Դեմոնոլոգիան դա ուսմունք է չար ուժերի կամ դևերի մասին։ Ուսմունք չար ուժերի մասին։ Ուչենի պրազլիխ սիլ, հա։ Չար ուժերի մասին ուսմում։ Գրքում դրանց անվանվում են երեք ձևով։ Առաջինը դև, բես պարուսկի։ Դև, որը որ հունարեն դայմոնիոն բառնա, մոտավորապես 60 անգամ նշված է այդ մասին։ Օրինակ կարա գրեք Ուկաս 11:14-ը։ Երկրորդը ոնց են անվանում իրանց, Աստվածաշունչը ոնց է անվանում, պիղծ հոգի, նիչիստի դուխ, նիչիստայա, հիշում եք անորսալի վրեժառունները, նիչիստայա, նիչիստի դուխ, մոտ 20 անգամ նշված, որպես օրինակ կարա գրեք Մարկոսի ավետարան 1:23-27 խոսքերը, Մարկ 1:23-27, ուրեմն առաջինը դև, երկրորդը պիղծ հոգի, երրորդը չար հոգի, զլոյ դուխ։ Գործ առաքելություն կա, Ղուկասում կա նշված, Ղուկաս 11:24-ում հիշում եք 7 ավելի չարին, որ գնում բերում է։ Ես գրիչ էի վերցրել հետս, բայց ի դժբախտություն ձեզ թողեցի ճանապարհին։ Հա, վայ, ամեն մեկի մոտ ով գիտի մարդա երկու հատ ճտիկ եք, չէ՞ վերե, որ հանգարց եթե սենց բան պետք լինի, վայ։ Այսօր մեր հետ Գորնա, Գոր ջան, քեզ չեն ճանաչում, մեր Գորը Սպիտակի Կիրովականի հովիվնա, Մկրչյան Գորը, խնդրեմ, մեր լավ եղբայրնա, շապատորը ինքնա ծառայելու ձեր մոտ, հիմա կասես ինչ ճտիկով գրիչ, այս որ ճտացնում եմ քնության հարցա, իրանց լավ են զգում, էլի։ Հուշում եմ իրանց, որ լավ զգան։ Հիմա ովքեր են դևերը սահմանում։ Անմարմին հոգևոր չար էակներ են, ովքեր ունեն քաղց գրավելու մարդկային մարմինը կործանման նպատակով։ Դե հասցրեք։ Բեսի բիսցիլեսնի է դուխովնի է զլի է սուշչիստվա, իմեյուշե ստրասնե ժլանի է ավլադետ չլավեչսկիմ ծելըմ դլյա ռազրուշենյա։ Հետ եմ գալի հայրենին, անմարմին հոգևոր չար էակներ են, ովքեր ունեն քաղց գրավելու մարդկային մարմինը կործանման նպատակով։ Պարզա, չէ, պարզ կոնկրետ հասկանալի, անմարմին չար հոգևոր էակներ են, հիմնական նպատակն է գրավեն մարդու մարմինը, որ տանեն կործանում։ Ոչ թե իրանց իհարկե կոմֆորտ է մարդու մարմնի մեջ, բայց այդ չի առաջնային նպատակը։ Գլխավոր նպատակն է, որ քեզ կործանեն, իրանք ժամանակի խնդիր չունեն, գրավեն, մնան, մինչև հասնեն կործանման։
Беси бесцелесные духовные злые существа, имеющие страстное желание овладеть человеческим телом для разрушения. Рюмек? Асеци? Осхалбан часеци? Хенацин карач. Тесек, гравелов марткаин марминне, иранк ашхатумен менан аннекат вор ужеганан. Воч ми дев, инка ми анкамец ужехчи марту мармни меч. А инкнец, если инч пити деб клини, инч иравичак, ворписи деве мотни, у меня камец инка ишханусун мец, у меня марту меч, а? Эт пити гидек, инч пити шат барцер ранги дев лини. Шат барцер, инч каре вор горти, вон сор худай меч метав, а? Вор те сатанан гадаца метав худай меч, у меня камец худан гназ дава чанул. А если инк хамаш харай инч вор иравичак нери хамар карога мят Эмвор лав каре вор араче дранкин зимвор чену гарком генерален че гарком. Айт нуни лавичак на. Хоки вор ашханым лрив нуинна. Айт принцип нере нуинна. Айсинкен иранк ненси. Химна канум галиса комод зимвор. Марту мод галиса зимворик. Галиса зимворик воре вор каманс каман тира горц лав анело вуришне ин канчелов нерс дарнума авак капитан. Бам верчум дарнума легиони река воре вонсорен генесарет сумотер. Айсинкен иранц напатак на нестен хело, каманс каман зоранан, вор верчум каранан ко ишхен инч вор дзевов ковра, кам танен мянкамис корцан манкез. Гравелов марткаин мармин асеция, нран кашхатмен мнан амнекат, вор писи зоранан. Хукас ут ксанерку. Нерогуцун, ерресун еркуса грек, мянкамис эстеге картанк, вор Эн генесарецу мечи девере, агачуме ин ворганан хозери меч. Ишумек батмуцуна, Иисуса угаркец, а? Айсинкан тесек, ес астеци вор марткаин марминен, а? Бананум, цанканум вор уненан гравен. Ете марткаин мармин чика хамадзайнен уриш мармини. Айсинкан иранц непатак на линел, инч вор, тесек, ишумек ми батмуцун батмец Иисуса, дева дусекав, гнац, чортегер, амайтегер, фрац, хетекав тун. Ха, иран самарет, ама и тегере мангал, эткан халчели чиранг марминен мангали. Нара волюцун мтнен мече. Ете мартка ине чека, кара кентану марминен. Ни ворож депкиру минан кентанери меч мтнумен. Мен канцан кавор. Иран каран мтнен кентанери меч. Е инчпес марту меч. Лав, грек хаткан ичнера. Качество. Тесек, иранк хокевор эакнерен, байц анках дранец, вор иранк марминчунен, иранк анзен, личнес, а, личнес. Иранк анзен, иск амен анц уни ира хатканишнере. Че амен анц уни ира хатканише. Ете урнаки хамар, асэнк цара, болор царэре мотаврапес, асэнк болор уринэре минеманэн, че ачум. Барцанумен, ишнумен сенс тафумен, все, это иранц, амбож бунутагире. Ненц, че вор ми ури лацогури сенц аачум, ми лацогури сенц аворошум аачи. Ха, кахвац аревиц каруга угуцуна болор текен депи ареве. Байц химнакана болорни лацог, нуин теревнеров, нуин нен. Байц анзе инк уни хатканиш. Хима, хоке вор иакнер, иранк роботнер чен, иранк анзикен. Те девере, те рештакнере. Те сатанан, болор анзен. Եվ անձը ունի հատկանիշներ։ Հիմա մենք գրում ենք դևերի հատկանիշները։ Տեսեք, դևերը որպես անձ ունեն առաջինը, բնավորություն։ Ունեն խարակտեր, բնավորություն։ Լինում են, շատ հաճախ հանդիպում են խելոք դևեր, հիմար դևեր, շատ վախկոտ դևեր, լինում են շատ ագրեսիվ դևեր, տարբեր են, տարբեր բնավորություններ ունեն, բոլորը միանման չեն։ Տեսել եք մի մարդու մեջ սկսում է դողդողալ, ինչ-որ հիմար բարեր է սկսում ասել վախից։ Մյուսի մեջ նստում ասում է, չեմ գնալու, դով ես։ Նստած է, ինքը ասենք պապական եկելը, եկել նստել է, հիմա ինչքան ուզում ես, հետը կռի վարա, քեզ ճանապարհ է պետք անցնել այդ մարդու հետ, քննել մի հատ, հասկանալ, որ կարոնես քոքը պոկես, հանես շպրտես։ А марте ми гуце мехки меча чи асум кеш чес карум ханес. Ду наймес ду амени чиш те санум. Тирош нер кавецун нка без дева чи гнум. Ужег дева хантир ка марту мот хантир марте чи асум кеш. Дев не кроча кес брне настеле. Узумес тарапи инка брневат сасма мен кирарит стеламен гзгум. Ду инчу узумес ара.
Այսինքն ունեն բնավորության գծեր։ Հիշում եք 3-րդ թագավորած կարագ գրեք 22:21-ում։ Երբ որ Աստված ասում է, ով կգնա խաբի մարգարեներին, թագավորին, ստի Դևը ասում է, ես կգնամ ու բոլոր մարգարեների վերանը սուտ կդնեմ։ Ստի հոգիներ, այսինքն դա սուտ ասան Դև էր։ Գրածը տարբեր Դևեր տարբեր բաներ էին ասում, Աստված ոչ մի ռեակցիա չէր տալի։ Մեկ էլ մի հատ Դև դուս եկավ, ասեց, ես կգնամ ստի հոգի կդնեմ բոլոր մարգարեներին, ասես դու կարաս։ Ասես գնա, որովհետև դու կարող ես։ Որովհետև դա ստի հոգիներ։ Ինքը այնքան ուժեղ Դև էր, որ կարացավ, դու պատկերացրեք մարգարեներին խաբի, ովքեր որ սովոր են Աստծո խոսքին, հասկանում են այդ Աստվածը, թե Աստված չի։ Կարացավ իրանց խաբի անգամ։ Հասկանում եք, դու ես պրոֆեսիոնալ սուտասան ես, ասենք ասեմ։ Մի ուրիշ Դև չէր կարա խաբեր, կբռնվեր։ Մարգարեն կարող ասել, գնա ստեցիշ միջեր, փախիս տեղից։ Հասկանում եք, հա, խորություն, ունեն բնավորություն, ունեն զգացմունքներ, էմոցի։ Ունեն զգացմունքներ։ Հակոբոս 2:19։ Հակոբոսն ասում է. Դու հավատում ես, որ Աստված կա, Դևերն են հավատում ու դողում են, վախենում են։ Էդի զգացմունքա, չէ, որ վախենում է, դողում է, գրածա դժողքում տանջվելու են։ Տանջանքն էլ է զգացմունք, չէ։ Այսինքն, իրանք ունեն այդ էմոցիաները ունեն, հասկանում եք, իրանք սառը չեն։ Ամեն մեկը տարբեր է։ Նոր ասացի, վախկոտ Դևեր կան, որ մարդուն մոտ ընմես ընկրում խսում է դողալը վախից։ Խառնվում է իրար, հասկանում է, հեսա գնալու է։ Մի ուրիշ դեղ կարող է հպարտությունով դու զգա գնա։ Ասենց Յանես Դավոլնի, հա ես գնացի, հետո ինչ, բայց ես մեկը վախենալով ա գնում, խառնվում ա իրար։ Ինձ շատ հաճախ ասում են, ինչի եմ նայում աշկետ մեջ, վախենում եմ։ Մարդիկ, եթե ասում ա, արդեն գիտեմ Դև կա մեջը։ Եթե նայում ա, պրոստ ասենք, ասում ա, խի եմ քեզանից վախենում, ասում է, դու չես վախենում, ուրեմն մոտդ բան կա։ Ես վախենալու չեմ, էլի, չէ՞, այտենց ոչինչ։ Հա՞։ Եթե մարդը վախենում ա, ուրեմն ինքը չի, ներսի Դևն ա։ Հա, արդեն պարզ է, ինձ արդեն պարզ է դառնում, էլ խոսալու բան չկա, էլի ասում ազատագրումա պետք։ Հա, էմոցիաներ ունեն։ Երորդ ունեն գաղափար։ Հիշում եք, երբ որ Գենեսարեցին տեսավ, ինչ ասեցին Դևերը։ Մաթեոս 8-ում է գրած, 29 խոսքում ասում է, «Քեզ ինչ կա մեր հետ»։ Հիսուս Աստծո որդի, եկել ես այստեղ ժամանակից առաջ մեզ տանջելու։ Դեսեք, գաղափար ունեն իրանք, իրանք գիտեին, որ գալույա ժամանակը իրանք տանջվեն։ Դեբիլ չեն, էլի հասկանում եք, ռոբոտ չեն։ Իրանք գիտեն, ուղեղը հասկանում է, որ գալույա ժամանակ, որ ես տանջվելու եմ։ Ու հիմա Հիսուսն եկել, ասում է, ինչ ես ուզում մեզանից, ժամանակի չուտխես ուզում տանջես։ Մենք գիտենք, երբ ենք տանջվելու, իրանք գիտեն իրանց վերջը։ Իրանք լավ գիտեն, իրանք տեսեք, խնդիրը ինչու՞մ է, Սատանան իրանց խաբել է, սխալ փրեսիակ են ընդունել, Աստծո երեսից ընկել են։ Հիմա իրանք գիտեն, որ իրանց վերջը, էլ իրանց Սատանան թազա չի խաբում, ասի դες լավ բան կարամ խոստամ։ Իրանց էլ ոչ մի լավ բան չի կարա խոստա։ Իրանք լավ գիտեն իրանց վերջը, բոլորը պրոստը մի համուր ուզում են, դե որ տենցա տենցա, մի հատ ցավացնենք, մենք նոր գնանք։ Հա, այս վիճակն է մոտները։ Քի ասում խոսքը, Սատանան առոծի նման անգելը հասկանում է, ժամանակը քիչ է ու մտածում է ում ճղի։ Ժամանակը քիչ է, էլ ինչ վնաստամ Աստծուն, որ գիտեմ հեսա վերջս գալու է։ Տակ, Մարկոսի 1:24-ը կարա գրեք, ասում է, գիտեմ ով ես։ Մարկա 1:24։ Գաղափար ունի, ասում է, գիտեմ ով ես, ինտելեկտով բան են, էլի։ Ինտելեկտ կա, գրել եք ռուսները, ռուսները, ռուսկա խոսիկները գրել են։ Տեսեք, 4-րդը, ունեն խոսելու, տեղաշարժվելու ընդունակություն։ Խոսելու և տեղաշարժվելու ընդունակություն։ Այսինքն լիչնսց են, անձ են, հասկանում եք։ Սպասոբնս գավարից ի պերեդվիգացը։ Առաջի 3 ավետարաններում Դևերը խոսում են, ասեմ ձեզ։ Տեղաշարժվելու ընդունակություն ունի։ Իշմեք ասեց, գնամ, հետ դառնամ իմ տունը։ Շարժվում է, իրանք միտեղ չեն ունեն։ Մարդու մեջից դուս եկան, մտան խոզերի մեջ։ Հաջորդը ունեն հիշողություն։ Չէ, 5-րդը ունեն կամք։ Կամք, վոլիա։ Դևերը կամք ունեն։
Մենք առաջի օրը ես այն անցած դասին ասեցի, որ գրածա իրանց բնակարանը չթողեցին, իրանց իշխանությունը չպահեցին։ Նույնը կա նաև այն պատմության մեջ, որ Հիսուսը պատմում է, որ ասում է, «Ետ դառնամ իմ տունը»։ Սա կամքի դրսևորում է։ Հա, իրա կամքն է, չերուզի չեր վետ դառնա, հա, դա կարաս գրես Մատթեոս 12:44, Մատթեոս 12:44, ասում է, «Ետ դառնամ իմ տունը, հետ գնամ»։ Ոչ մեկ իրան չի ստիպում, ոչ մեկ չի հրամայում, դա իրա կամքն է։ Հաշվարկանում, ասում է, «Ես ազատ ընտրության կամք ունեմ, տունս ազատ է, հետ եմ դառնում իմ տունը»։ Հաջորդ ունեն հիշողություն։ Պամեծ 6-ը։ Հիշողություն ունեն։ Նեն չի, որ իրանց հիշողությունը վառվում է։ Հիշու՞մ եք, այն դևը, որ ծեծեց քահանայի որդիներին, ասեց Պողոսին, գիտեմ, Հիսուսին ճանաչում եմ։ Սա հիշում է, ինչ օրին իր եկի գլխին։ Էր Պողոսից էլ, Հիսուսից էլ, հա՞։ Լավ գիտի։ Այսինքն հիշողություն ունեն։ Հաջորդը, 7-ը, ունեն զորություն։ Ունեն տարբեր զորություններ պրիտոմ։ Սիլա։ Ասում եմ, մեր պատերազմը մարմնի ու արյան է, չես խաշխարի, խավարի աշխարակալների, հա, մի այն հայտնության գրքում 9:11-ում ասում է, իրանց վրա թագավոր ունեին անդունդի հրեշտակը, եւ նրա անունը Աբադոն է եբրայերեն, եւ հունարեն նրան Ապոլոն են ասում։ Հիշում եք պատմություն։ Այսինքն, տեսեք, ասում է, իրանց վրա թագավոր ունեին անդունդի հրեշտակը, Ապոլոնը։ Ապոլոնը շատ ավելի ուժեղ է, քան թե իր զորքը, բնական է։ Այսինքն դևերը ունեն ռանգեր, ունեն բան հիերարխիա ու ամեն մեկը ունի իր բաժին զորությունը, մեկը շատ զորավոր է, մեկը քիչ զորավոր է։ Հաջորդը ունեն ինքնագիտակցում։ Самоосознание։ Դա որն է, 8-ը։ Գնում ենք սկզբից, բնավորություն, երկրորդը զգացմունքներ, երրորդը գաղափար, չորրորդը խոսելու տեղաշարժվելու ընդունակություն, 5-ը կամք, 6-ը հիշողություն, 7-ը զորություն, 8-ը ինքնագիտակցում։ Ինքնագիտակցումը գիտեք որն է։ Մարկոս 5:9 ասում է, «Լեգիոնա իմ անունը»։ Ինքը որպես անձ է ներկայանում։ Այսինքն դու գիտես դու ով ես։ Ինքնագիտակցումը կարևոր բան է։ Այսօր շատերը չգիտեն իրանք ով են։ Դրա համար դեռ չեն հասկանում այս կյանքում ինչ անեն։ Բայց դևերը անգամ իրանք ինքնագիտակցում ունեն, ամեն մեկը գիտի ով է։ Ստի հոգին գիտի, ինքը ստի հոգին է։ Երբ որ մարդուն պետք է ստով բռնել, ինքն է գալիս, չի կանչում, ասենք, նախանձի հոգուն, ասում է, գնա միած ստով բռնի իրան։ Ամեն մեկը գիտի ինքը ով է։ Երբ որ դու գիտես ով ես, գիտես ինչ անես։ Այդ քրիստոնյաները դի շատ է պակասում։ Չեն իմանում իրանք ով են, դրա համար չեն իմանում ոնց ծառայեն Տիրոջը։ Ունեն սпасելու ընդունակություն։ Սпасобնես ждать։ Իրանք ունեն սпасելու ընդունակություն, որովհետև իրանք ժամանակի խնդիր չունեն, իրանք չեն ծերանում։ Մարդը գիտեք խիավռազում, որովհետև ծերանում է։ Եթե դու հավեր ճապրեիր, դու ոչ մի տեղ չէիր վռազի։ Ոչ մի տեղ դու կդառնայիր մի հատ լրիվ անջատված մարդ։ Որովհետև դու այնուամենայնիվ ասում ես վռազելու ինչ ունենք, լսել եք այդ արտահայտությունը։ Գիտես երբ են ասում, երբ որ ժամանակ շատ ունեն։ Երբ որ մի քիչ շատ ժամանակ ունես, ասում ես ինչ կա վռազելու։ Նստակել է հանգիստ։ Բայց երբ որ ժամանակդ կարճ է, շտապում ես։ Դևերը իրանք ունեն անսահման ժամանակ են առումը, որ իրանք ժամանակից դուրս են, հավիտենական էակներ են։ Իրա գլխավոր նպատակն է, ասենք, Աշոտին կործանել։ Ինքը կարա Աշոտի մեջ նստի 25 տարի, մեկը մինչև հասնի կործանման օրը։ Ինչ տարբերություն Աշոտի մեջ կնստի, թե Վարոդի, թե Սիմոնի։ Աշոտը մեռավ, գնալու է Սիմոնի մեջ պարկի։ Իրա համար կարևոր է, որ իրա գործը վերջացնի։ Իրանք ժամանակ, իրանց վրա ժամանակ դրած չի։ Նեն չի, որ Սատանան ուղարկում է, ասում է, երեքօրում սրա գլուխը կուտես։ Ծրագիրա տալի, գլուխը կուտես։ Իրա նպատակն է, ինչքան հնարավոր է հեշտ ու արագ գանի, բայց առանց շտապելու։ Հնարավորություն դուրը բացեցիր, ոտը դնի, որ մյուսները գան։
Հա ճանապարհ բացի, բայց իրանք վրազելու բան չունի։ Եթե զգում ա կա խնդիր դուռը բացելու, կարա 20 տարի լուրումուն սպասի ներսում մարդու։ 20 տարի մարդու մեջ մի հատ դևիկ նստի, հետո միանգամից ֆշա։ Նարկոմանի մեջ կարա ապաշխարի նարկոմանը, 6 ամիս ռեաբիլիտացիա անցնի, ադապտացիա անցնի, եթե դևին չեն հանել, մեջը նստելու է։ 5 տարի ծառայի, հովիվ դառնա, 7 տարի հետո մեկը տենաս նարկոման դառավ էլի։ Մի օրում ի՞նչ եղավ այդ մարդուն։ Այդ չէին հանել դևին։ Սպասեց իր օրվան։ Մի օր այդ հովիվը եկավ տուն, եկեղեցում իրան ինչ ասես ասեցին։ Ժողովուրդը վիրավորեց, եկավ տուն կնիկը վիրավորեց, մնաց մենակ։ Այդ րոպեին ինչա լինում, դռները բացվել են։ Դևն ասում է՝ «Տղեք, եկեք»։ Նեղվածություն կա, վիրավորանքի հոգի, մենակության, լկվածության դևեր, վազեք, վազեք, դռները բացել է։ Գալի լցվում են մեջը, այս մարդն ասում է՝ «Ես էլ ոչ մեկի պետ չեմ»։ Ու մեկ իր տրոպեին գալիս է ասեղն, ասում է՝ «Եկել եմ, ինձ էս պետք»։ Մեկին ասում են՝ «Էլի դեղ ունում»։ Ինչի՞, որովհետև չէին հանել դևին մեջին, հենց խնդիրները եկան, դևը ակտիվացավ։ Գնում ենք առաջ։ Ես շատ օրինակներ ունեմ, ես ինչ որ քեզ ասում եմ, ես ընկերներ ունեմ, որ չկան հիմա։ Այդ նույն պատճառով, որ մահացել են դոզայից։ Դևերը 10 անխիղճ են։ Ունիխ նետո սովիսի, հա, կարա գրեք։ Տեսեք, ես ասեցի, չէ՞, որ Սատանան ունի վառված խիղճ։ Դևերը նույնպես, լինելով Սատանայի գործիք, իրանք էլ ունեն վառված խիղճ, իրանք խիղճ չունեն։ Հասկանում եք, պատկերացնում եք, ինչ էակա ձեր առաջ կանգնած։ Ունի խելք, ունի զորություն, հա՞, ու չունի խիղճ։ Հասկանում եք, իրանց հետ խաղալ չի կարելի։ Մարդ ինչքան էլ չար լինի, տեսեք տարբերությունը որնա, ինչ որտեղ այդ չար մարդու մեջ էլ ա, չէ՞, մի հատ բարի բան ծնվում։ Աշխարհի շատ բարձր, մակարդակի, անխիղճ, անաստված, կեղտոտ մարդիկ կան, շատ վատ, բայց իրանց մոտ որ մի հատ բույս տրորես, կարող է սպանեն քեզ։ Պաշտում են այդ բույսերին, խնամում են, կատու մի հատ կարող է վերցնեն։ Մեջներ ինչ որտեղ ինչ-որ խիղճ կա արտնացող, մի բան անելու բարի, դևերի մոտ ոչ մի խիղճ չկա։ Դրա համար ինչքան հեռու, այնքան ապահով։ Եթե դու մի սխալ բան ես անում, պապատ ինչքան է ջղայնելնի, ասում ես կների, չէ՞, ասում ես դելա ոչինչ, մեկա պապան բարի է, կանցկացնեմ, կգնա, մի շաբաթը դասի չեմ գնացել, գիտեն դպրոցում եմ եղել, բայց փախել եմ։ Իրանց մոտ չկա այդ, իրանց հանդեպ հնարավորություն տվեցիր, իրանք գալիս են, իրանց մոտ պրոստ այդ ուրիշ տարբերակ չկա։ Ես որ գիտեք քրիստոնեությունը խիղճ ասենց խղճուկ վիճակում։ Նայեք, առաջի դարում քրիստոնյաները ինչ էին անում։ Լրիվ նշաններ, հրաշքներ, օրհնություն, օծություն, տիրոջ զորությունը լցվել էր, ես կարդացի շաբաթօրվա ծառայությանը, որ ամեն ինչ հասարակած էր, ոչ մեկ իրանը չէր փնտրում, մի ուրիշ ներկայություն էր տիրոջ, մեկը միած ցուտ էր ասում մեռնում էր, հիշում եք պատմությունները։ Համեմատականով նայելով, լսեք 2000 տարի անցել, հիմա պիտի ավելի ուժեղ լներ, ավելի օրհնված լներ ամեն ինչ, ավելի օծված լներ, հիմա պիտի սենց, գիտես ինչ, մենակ զանգեին քեզ ասեին, մարդը մահանում քաղցկեղից, ասեր անունը, Նարինե, Հիսուսի անունով վեր կաց, դու թողեր գնայր, ու ինքը վեր կանար, արթնանար, պրծներ մի անգամից, հիմա պիտի ես լներ քրիստոնեությունը, բայց այսօր քրիստոնեությունը իջել է ամենաներքևը։ Եկեղեցուներում բղծությունը լցված է, անառակությունը լցված է, սուտը լցված է, նախանձը լցված է։ Ինչ եմ այսօր այս տարի ուզում, այսինքն չեմ ուզում, դա երկնքից եկած բան է, ուղղակի մենք ուզում ենք դրա մեջ գնանք, ընտանիքի տարի լինի, որ մեր եկեղեցում ինչքան կարանք մաքրենք դրանից։ Հա, մաքրենք, մենք նմանվենք այն եկեղեցում, որ Աստված է ուզում։ Դրա առաջի պայմանը ոնց ուզում ես հաշվի, առաջի պայմանը դևերի հետ տունտունիկ չխաղալն է սիրելիս։ Առաջի պայմանը, եթե ուզում ես եկեղեցին գնա առաջ, դու ինքդ գնաս առաջ, առաջի պայմանը հետա,
իրանք անձ են ու չունեն խիղճ։ Ունեն զորություն, չունեն խիղճ։ Քեզ չմոտենալու միակ պարմանն էլ Հիսուսի արյան պաշտպանությունն է։ Հիսուսի արյունն է պաշտպանում է մաքուր անոթը։ Ահա, ես էլ բանաձևը։ Այսինքն մարդը հենց պղծում է իր անոթը, արյան պաշտպանության տակից դուս է գալի, հրեշտակների պաշտպանությունը հեռանում է, բարի գալուստ դիվային աշխարհ։ Չես վախենում, չէ՞ հələ։ Դևերի գործելավոճը գրի։ Գրի, այսօր ճտիկները չեմ ասում, ինչ որ շատ։ Չհասկացաք։ Կարող եմ մոռացել եմ մի բան։ Դևերի գործելավոճը։ Տակտիկա բեսև։ Իրանք էլ իրանց տակտիկան ունեն։ Տեսեք, հիմնականում խմբերով են ման գալիս, շատ քիչ է լինում մենակ։ Ավազական խմբերի նման, Ալիբաբան ու 40 ավազակները, հա, հիմնականում խմբերով են ման գալի, գրուպը մի։ Ինչ են անում, առաջի հերթին, իրանք ման են գալի թույլ հոգևոր իմունիտետով մարդ։ Դևերը ման են գալի թույլ հոգևոր իմունիտետով մարդ։ Քաղցկեղի բջիջի նման են, ռակը գիտեք, չէ ինչ է անում, ռակովի կլետկաները ման են գալիս թույլ իմունիտետ մարմնի մեջ։ Իմունիտետը որ ընկածնի, որ կարողանան հետ աշխատեն, որ կարողանան իրանք տարածվել, մետաստազներ տան։ Դևերը նույն ոճով ման են գալիս թույլ իմունիտետով մարդիկ։ Սկզբից գործում են մոլորեսնող դևերը, պապրիգունչիկները։ Մոլորեսնող դևերի նպատակն է, գիտես ինչ, իրանք տենց ոնց ասեմ, հեշտ մտնող դևեր են, աննկատ հեշտ մտնող դևեր։ Մոլորեսնող դևերից ասենք մերժվածությունն է, լքվածությունն է, որ կարա գիտես ինչ անշարժ ձևի մտնում է, դու ոչ մեղք ես գործում, ոչ էլ, հասկանում եք, քրիստոնյան մտածում է, թե մենակ սենց մեղք պետք ունենա, որ դև մտնի։ Տեսեք, ուղղակի քեզ նեղացրեցին, քեզ լքված ես զգում, հո մեղք չես գործում, որ լքված ես զգում, մարդ ես, հիմա կոտրվել ես, տրորել են քեզ, վրովդ անցել են, ու դու քեզ լքված ես զգում, մերժված ես զգում, մոռացված ես զգում սաղից, ասում ես, լավ է սրան էի արժանի։ Ու գիտեք ինչա տեղ ունենում, դևիկը գալիս ասենց, օպ, մտնում է ներս։ Ինքը թուլ է, ինքը չի կարա քո հետ ոչի բան անի, ինքը չի կարա քեզ տանի կործանման, ինքնասպանության և այլը, ինքը թուլ է այնքան ժամանակ, մինչև իր անգերներին չկանչի։ Իր գլխավոր նպատակն է, դու այդ մերժվածության մեջ մի թեթև դուռ բաց մնա ու մեկ էլ կողքից գա չներման դևը, ու ասի, սաղ ես քո դժբախտությունների մեջ Կարինեն էր մեղավոր։ Ու դու հաշվարկ ես անում, որ տենում ես, սաղ Կարինեից սկսվեց։ Ու գիտես ինչա տեղ ունենում, արդեն մեջը չներում կա Կարինեի հանդեպ, դուռը ավելի լեն է բացվում, մեկ էլ գալիս սահատելության հոգին։ Ասում են, զզվելի է, դա կյանքս կործանեց, ու ատում ես իրան։ Հաջորդ քայլը կարաս, դա անգամ գիտես ինչի գնաս, կարաս սպանության դևը գա, ոչ թե ինքնա սպանության, այլ սպանության։ Գնաս թուղթու երանողի մոտ, ասես, ինչ կլինի, մի հատ գիր արա, թող ինքը կործանվի, մի հատ վատ հիվանդություն գա, էլի անբուժելի, այդ սպանության հոգին արդեն։ Ու պատկերացնում ես, դու ինչքան լծվեցիր արդեն։ Դες այն դեմից մերժվածությունն էր, մի հատ թեթև դևիկ էր, բայց քանի որ դու իրան տեղ տվեցիր, հա, ճանապարհը, հիշում եք Կայենի պատմությունը, Կայենը մի թեթև նեղվել էր Աստծոց վիրավորանք էր մեջը, Աստված հասկացավ, հեսա դուր է բացելու, հեսա լծվելու են, եկավ ասես Կայեն, մեղքը դրան տարած պարկեցա, չիշխես իր վրա ու ինա խաղալու, բայց դուրը բաց, այնքան վիրավորանքը մեծ եղավ, իր աղբերն իրան ինչ էր արել, ոչ մի բան, դիմացից ինքը աղբերից չէր նեղացել, դիմացից Աստծոց էր նեղացել, բայց դուրը բաց թողեց, հարցերը չլուծեց, կամաց-կամաց մանեկավ Կարինեին գտավ, Կարինեն այդ անգամ Աբելն էր, մանեկավ գտավ, ասեց, ես ամեն ինչի մեղավորը Աբելն է, ու որոշումը որն էր,
Սկզբից ատեց աղբորը, մի անգամից չսպանեց է աղբորը։ Սկզբից ատելության հոգին եկավ, ասեց զզվա դրանից։ Էդի որ չլներ, հաստատ Աստված քո զոհիներ նայելու։ Եվ ի՞նչ տեղի ունեցավ։ Հաջորդ քայլը եկավ սպանության հոգին, ասեց սպանի դրան։ Արդեն Աստծո զգուշացումն էլ տեղ չտվեց, հա։ Այսինքն պատկերացնում եք, հա, գործելավոճը, սկզբից մեկը գալիս, հա, ու սկսվում է, դու ոչ մեկի պետ չես, կամ ստրեսը, շատ հաճախ մարդիկ բռնվում են ստրեսից, ինքն էլ շատ ակտիվ գործող դև է, ինչ-որ միա ստրեսը, միանգամից վարկյանական ստրես կարա լինի, կամ երկար էմոցիոնալ ինչ-որ վիճակ, վեց ամիսա պարտքատերերդ խեղդում են, այն ինչ-որ ստրեսային վիճակ է գալիս մոտդ, ու դու դուր ես բացում, ու գալիս է ստրեսը, ստրեսը որ եկավ, ինքը մենակ չի գալիս, ստրեսը որ եկավ իր այդ կարաբերի թմրածություն, արարկոտություն, մարդը կամաց-կամաց դառնում է, գիտեք, ռուսները ովս չեն ասում, մարդը դառնում է ոնց որ բան, էլի, սենց մեկը, որ անշարժ մի հատ բան, դինջ անջոյի մեկը, հա, հայերեն ասած, չգիտեմ ինչ բառ օգտագործեմ, հա, տեսեք, օրինակ մի հատ տղա բերեցին, որ իր համար աղոթենք, տարածքը չեմ ասի, 14 տարեկան էր կարծեմ, 14 էր ոնց որ, 14-15 տարեկան տղա էր, եկեղեցու ծառայող, շատ լավ ծառայող. Գիտեք, որ բերեցին մեր, աշխուժ երեխա, ամեն ինչ էլա, որ բերեցին մեր մոտ, գիտեք ինչ բերեցին, են որ սենց, ասենք, ինչ-որ մի բանից, որ կբրնես, կբերես, որ սենց, պրոստը սենց գա, այսենց գալիս էր, պրոստը, հետ մամայի կողքով սենց գալիս էր, սենց եկավ, խոսում եմ, ասում եմ, ինչ ա եղել ես, խի այս վիճակին, տեն մեմ, բրնել եմ ոտիս գլուխ, ասում ես վեց ամիսա սենց ա, քնում ա, հելնում ա, ամբողջ ժանը ցավում ա, փորը ցավում ա, ոչ մի բան չի խոսում հետներս, աշխուժ երեխա էր, ասեմ, երբ ա սկսվել, մաման ասում ա, դե աղբորս, որ սպանել էին Ռուսաստանում, ցինկվի դագաղով բերել էին, ասում ա, ես ասեցի, որ պիտի ես աղբորս երեսը տենամ, բացեք, ստիպեցի բացեին, այդ րոպեն երեխեն կողս էր, ու դրանից տենց բան եկավ մեջը, ու այդ օրվանից տենց ա, ասի բարև ձեզ, տեսեք, այդ երեխեն ոչ մի բանը ոնց որ թե մեղավոր չի, ուղղակի ստրեսային իրավիճակը բերել է նրան, որ ինքը բռնված է հիմա, ամբողջովին, արդեն բռնել էին, վեց ամսվա մեջ հասցրել էին, համ թմրության հոգին էր եկել, ալարկոտություն էր եկել, անջատված, լրիվ անջատված, ուղեղը չէր, ոչ թե ինքը դիվահար բաներ էր անում, գիտեք ինչ, ոնց որ ոչ մեկը լներ, ոնց ասեմ, խոսում էր, հետը սենց մի տեսակ պատասխանում էր, հա, սենց անջատված, ուղեղն չէր նորմալ աշխատում, ոնց որ ամեն ինչը մոտը կանգնած ներ մի տաս աստիճան, դրա համար ես միշտ մարդկանց ասում եմ, որ ասում եմ վախեցրին շաքար ստացա, չէ, մարդկանց ասում եմ ոչ մեկի մի վախացրեք, մեկ-մեկ ռոլիկներ են դնում ինտերնետում, հիմա ռոլիկներ, որ մարդը անցնում է, մեկը թռնում է դեմը, մարդը կնգան կնիկը մարդուն, ոնց որ դիվարված են այս մարդիկ, առանց հասկանալու, որ դրա հետև ինչ կարա լցվի գլխիդ, ինչ կարա, ես մի անգամ հիշում եմ, մեր երևի 30 տարի առաջ էր, իմ ընկերներից մեկին վախացրեցի, այն ժամանակ քրիստոնյա էլ չէի, գիտեք ինչ եղավ, ես ինքը սպասում էինք, որ գա, պիտի գար մեր տուն, միջանցքում կանգնած էինք, ասեցինք գա, մի հատ վախացնենք, ընկերներով, երեխա, երբ որ ես իրան ասեց, դե ինքը մարդը միջանցքում ասում է, որ գա մեր դուրը ձեցի, մեկ է բող սենց արեցի, չէ մեր տրադիցիոն բառը, իրա դեմքը միանգամից 7 ձևի փոխվեց, ես հասկացա այդ մարդը այդ վարկյանին քանի վերապրում ունեցավ, ասի կներես, չէի ուզում, ու այդ օրվանից հասկացա մարդ պետք չի վախացնել, հլը քրիստոնյա չէի, բայց այսօր քրիստոնյաները այս բաներ են անում, առանց հասկանալու ինչ կարա լինի, ժողովուրդ, բայց մենք որ սենց գնանք, ոչ մի բան չենք հասցնել, ասեք անցնենք առաջ, էլի, հաջորդ ինչի մասին ենք խոսում, գործելավոճի, հա, տեսեք, հիմնականում խմբերով են լինում, բայց ունեն ղեկավար, ունեն ղեկավար, որը որ առաջնորդում է իրանց, նենց չի, որ 7 հոգի են, բառադի, որը ինչ ուզում անում է, միշտ լինում է գլխներին մեկը, ով առաջնորդում է, Ղուկաս 8:30-ում ասում է, «Աունդ ի՞նչ է Հիսուսն», ասում է, «Լեգիոն, որովհետև շատ դևեր էին մտած նրա մեջ», բայց խոսացողը հենց այդ լեգիոնն էր, այդ ղեկավարը, հա, հիմնականում ընդհանրապես միշտ ակտիվանում է հենց լեգիոնը, հենց ղեկավարը, քանի հատ էլ լինեն, Ղուկասի ավետարան 8:30, երեխեք, այդ պատմությունը 8-րդ գլխում գրած է, 200 անգամ արդեն այդ տեղից ասել եմ, եթե չեք էլ հիշում, գնաս
Գանասարեթիա, ոնց է այդ քաղաքը անում։ Գենեսարեթի դիվահարի մասին է, լավ։ Լեգիոների։ Տեսեք, բոլոր շփումը ստեղ գլխավոր դևի հետ է։ Մեկը մեջներից ու առաջնորդն է, ու ինքը տեսեք ինչ է անում։ Ինքը, ասենք, այդ մարդու մեջ 5000 հատ դև կար, չէ՞։ Մոտավոր 4-ից 6000 է այդ թիվը, որ ասում են լեգիոն։ Լեգիոնը հռոմեական լեգիոնն է, մոտ 4-ից 6000 մարդ էր։ Ու այդ մոտ 5000, եթե վերցնենք 5000 դևի մեջ, գիտեք, այնպես չի, որ 5000 դևի մեջ, ասենք 452 հատ ստի հոգի կար։ Չէ, մի հատ ասենք ղեկավարը ենթադրենք իրանց մեջի, ասենք դաժանություններ։ Հնարավոր է, որովհետև ինքը սաղորը իրան ծեծում էր։ Հա, տեսեք, իր հետ կար վախի հոգի, ստրեսի հոգի, ստի հոգի, չգիտեմ, սպանության, ինքնասպանության ուզում էր իրան հասպաներ, չէ՞։ Ինչ հոգի ասես, ամեն մեկից մի հատ կար։ Պրոստը տարբեր մակարդակ է, մեկը թույլ, մեկը ուժեղ, հա, պատկերացնու եք, այսինքն մարդու արտաքին դրսևորումներից հիմնական կարաս իմանաս, որ հոգին ա մեջը ուժեղ։ Իր այդ խոսալուց էլ կարաս հասկանաս, մեջը կարա 10 դև լինի, ասի, գիտես, ոնց ա մարդը ասում ա, չէ, ասում ա, գիտես, մեջս ընենց ուժեղ ատելություն կա, չեմ կարում հանեմ, մի քիչ էլ չներում կա, արդեն դու իր ասելուց հասկանում ես, ով ա տեղ ղեկավարում։ Հա, եթե ինքը բան մի քանի բան է ասում, դու հասկանում ես, որտեղ է իր մեծ խնդիրը։ Իհարկե կարող է սաղ ասի, վերջում պարզվի, որ ինքը, ասենք, օրինակ տատին կախարդա եղել ու կախարդության հոգու իշխանության տակ է, այն է լեգիոնի ղեկավարը։ Սրանք ատրիբուտներն են, բայց հիմնականում խոսալուց հասկանում ես, էլի ով է իշխում։ Շփումը հիմնականում գլխավոր դևի հետ ալնում։ Մի անգամ մի աղջիկ համար էինք աղոթում, շատ ուժեղ ազատագրումներ էր լինում, սկզբից իրա վիդեոները ուղարկեցին ինձի, թե ոնց էր ինքը, դևը որ խոսում էր, ինչեր էր խոսում, աննորմալ բաներ էր խոսում։ Ու այդ աղջիկ երեխա էր, համեստ խելոք, այդ դևը որ խոսում էր, մի հատ կոշտ ձյաձյայի տղամարդի ձեներ ու գոռացող նենց շատ ուժեղ ձեներ, սենց բան էլի վլաստի։ Ու որ մենք էինք գնացել, աղոթում էինք իրա համար, ազատագրվում էր։ Մի հատ դև դուս եկավ, ասեցիք դուս եկավ, այնց համ, խոսում եմ ծնողների բանի հետ, ասեմ, հա դուս եկավ հենա, մեկ էլ մի երկու րոպեից էլի ակտիվացավ, ուժեղացավ, հետո աղոթում էինք, հետո իրան հետ բերեցինք, խելքի եկավ, ասում եմ, կպատմես ինչ եղավ հետ, ասեմ, ես ախր տեսա, որ դև գնաց, ասմա դու որ աղոթում էր, ասմա իմ մեջ մի հատ շատ ուժեղ ծառ կա արմատներով, ասում է, ինքն ա ղեկավարում այդ ամեն ինչը, որ դու աղոթում էիր, ասում է, այդ ծառի քոքերից մեկը, սենց ասում է, ասում է, որտեղ ես տեսա դև դուս եկավ, ասում եմ, այդ ինչ էր, ասում է, այդ ծառի տերևման, ճյուղերից մեկը, արմատներից մեկը, սենց ֆռաց հետևը իրա, ինչ որ պուճուր մի հատ սենց բան հանեց ու շպրտեց դուս, այսինքն ղեկավարը ինքը կարա 50 հատ էլ դուս ուղարկի դևիկ, իդե գլխավոր նպատակը գիտեք որ նա ինքը մնա, իրան քոքան չանեն, ինքը որ մնաց, հետո հա հետ ա կանչելու։ Հասկանում եք, հա? Այսինքն հիմնական մեր հիմնական կռիվը մեր ղեկավարի հետ է։ Եթե ղեկավարին կարացանք տես քաշենք անենք դուս, մնացածը ասենք, այնու որ դաժե եթե ինչ որ բաներ էլ մնան, հետը մարդու հետ արդեն հոգեոր աշխատանք տանելով նրանք էլ ուժ չունեն դեմ մնալու։ Այդ աթխոդները կարաս վերացնես, բայց ղեկավարը շատ հաճախ սաղին ուղարկում է, որ ինքը մնա։ Այդ ղեկավարները հիմնականում շատ, ասենք, լինում է պապական անեծք, հա, լինում է ինչ-որ կախարդության, եթե գնացել ես, ինչ-որ մի բանի, վատ բանի, հա, ինչ-որ տենց ավելի շատ հոգևոր աշխարհի հետ կապ ունեցող մի վատ բան է լինում ղեկավարը, ինչ-որ ձևով, որ նստած է, կամ ասենք սաղ ցեղի մեջ կարող է ինչ-որ մի հատ հիվանդության ոգի կա, այդ մարդը մեղավոր չի, ինքը իր համար ապրել է, ապաշխարել է, սուրբ կյանքով ապրում է, բայց հլը այդ պաշտպանվել է, մնացել է մեջը, իրան է քաշել հանել պետք։ Շատ աներես են, ասեմ քեզ, կարաս հանես, բայց էլի փորձեն հայ հետ գան։ Դրա համար մարդը հենց ազատագրվում է, շատ կարևոր է, որ ինքը նվիրվի տիրոջը ու ճիշտ կյանքով ապրի։ Հա, այս շատ կարևոր է, եթե մարդը ազատագրվում է, էլի գնում է նույն շնությանը, ինչ բարոյական իրավունքով կարան հրեշտակները պահեն այդ մարդում։ Չեն կարա։ Եթե ազատագրվում է, էլի գնում է նույն բանին, ինքը դուրա բացում, էլի որ հետ գան։ Հիշում եք այդ պատմությունը, ես որ ասում եմ, պիղթոթի դուս եկավ, ֆռաց, 7 հատ ավելի չարը բերեց, մենակ էր դառան 8 հոգի։
8-ը դարավ, ասում է նրա հետ է ավելի չար եղավ, քան թե առաջինը, որովհետև Հիսուսին չէր կանչել ներս։ Եթե ազատագրումից հետո Հիսուսը չի գրավում տունը, դա կարան անեն դևերը։ Դրա համար, երբ որ մարդկանց հետ ազատագրում եք անում, ամեն ինչ արեք, որ մարդիկ կպնեն տիրոջը։ Եթե աղոթում ես մեկի համար ու դևերը գնում, ատենց մի թող, ամեն ինչ արա, որ ինքը կպնի Հիսուսին։ Եթե չկպավ, ավելի լավ էր չաղոթել իր համար։ Ինչ են անում մարմնի հետ։ Ուզում եք ես մասը չանցնենք։ Ժամանակ շատ չունենք, հա։ Լավ, արագ կարագ գրեք, թե չէ։ Այմա դու կարագ գրող չեք։ Ինչ դևեր կան, լավ, սա գրեք։ Ինչ ես անում են մարմնի հետ, էլի խափում, տանջում, անհանգստացնում, ինչ ես անում են, չեմ ուզում հատը թվարկենք, երկար թեմայա դա։ Ինչ դևեր կան գրեք։ Այսինքն կարաշ չգրես, ես մի քանի հատ թվարկեմ, սա էլ թռնենք։ Այ ինչքան կարանք թռնում ենք։ Ինչ դևեր կան, օրինակի համար, ասենք աստվածաշնչում նշված, նախանձավորության օքի, չար օքի, թմրության օքի, խուլու համար օքի, պիղծ օքի, կուրության օքի, ծանոթի հոգիներ, ծանոթ մարդու տեսքով եկող, լույսի հրեշտակ, առյուծ, հրեշ, ստի օքի, տրտմության օքի, շնության օքի, պիղծ օքի, մոլորեսնող օքի, կապող օքի, անմաքուր օքի, այս ինչ որ բառացին նշված են աստվածաշնչում, թե իրանք շատ-շատ են։ Բայց նրանք բառացին նշված են։ Տեղերը չեմ ասում, որովհետև եթե հիմա էլ դրանց տեղերն ասեմ, շատ դժվար կլինի մեր համար այսօր այս դասը վերջացնելը։ Տեսեք, հաճախ դևերը իրանք են անվանում իրանց անունները։ Այս հոգիների անունները տվեցի, բայց լինում է դեպքեր, որ իրանք են իրանց անունները ասում, ինչ մեկ ասեց ես լեգիոնն եմ։ Բայց շատ հաճախ լինում է, որ իրանք խափում են։ Հա մարդիկ, լինում է, որ ուղակի խափում են, դու պիտի հասկանաս մի բան, մի հատ անխիղճ արարածի հետ ունես, որը որ սուտասան ա ամե։ Ինչի պիտի քեզ ճիշտ ասի։ Լինում է տիրոջ ներկայության մեջ ինքը չի կարա քեզ չասի ճիշտը։ Ինքը քեզ ճիշտը ասում ա։ Որ դու ստիպում ես ինքը ասում ա, բայց լինում է, որ քեզ թվում ա, թե տիրոջ ներկայությունն ես դու տե ապահովել։ Ու դու սկսում ես իր հետ խոսալ, բայց ինքն է սկսում ա քո հետ հումոր անելը։ Բայց կարա նաև լինի տիրոջ ներկայություն ու ինքը մեկը խափի։ Այսինքն, սենց ասեմ, էլի, իր խոսքերը չես վերցնում քո համար որպես հիմք։ Ամերիկայում մի հատ թիմ կար ազատագրման, որոնք իրանք բան էին անում։ Իրանք խոսացնում էին դևերին։ Դիվահարին վերցնում էին աղոթքի ժամանակ, դևին ակտիվացնում էին ու սկսում էին հարցեր տալը։ Մի պահ ոնց որ թե լավ էր, իրանք ոգևորվեցին դրանից։ Բայց գիտեք ինչ եղավ։ Այսինքն տեսեք, ոչ մի տարբերություն չկա, կախարդն է դևին հանել, որ հարցեր տա, թե քրիստոնյան։ Դու որ գնում ես կախարդի մոտ, ի՞նչ ա լինում։ Կախարդը դևին կանչում ա, դևը հարցեր, դևը ասում ա։ Մարդու ճակատագիրն ա ասում, 70-80% ճիշտ ա ասում, այն 20%-ով կործանում ա։ Դևի նպատակը ի՞նչն է, 20%-ով խափի քեզ։ Երբ որ քեզ ասում ա 5-ից մի երկու բան էլ ապագայից, դու ասում ես, այս Հիսո իսկ կինը իրոք ճիշտ բաներ է ասում, բայց իրականում ընդ տեղ կա, որտեղ քեզ կործանում են, դու դա չես զգում։ Հիմա տեսեք, երբ որ քրիստոնյան է գնում դևի հետ այդ նույն վիճակին, իրան էլ է նույնը անելու։ Երբ որ դու դևերին կանչում ես, ասենք ազատագրման ժամանակ սկսում ես դևերի հետ գյալաջի անել, ես բառը օգտագործեմ, հա, զրուցել, իրան կարան քեզ խափեն։ Ու այս թիմը, որ սկսել էր տենց դևերի հետ խոսալ, վերջում կործանվեցին, որտեղ իրան սկսեցին կարուսելը գնաց։ Ինչ ասես արեցին հետները։ Դրա համար իրանց հետ խաղալ պեչի։ Դու կարող ես առիթ լինի, ասես անունդ ի՞նչ ա։ Մի Հիսուսն ասել ա, բայց ամեն անգամ պետք չի անուն հարցնես։ Հարցնես, օրինակ Երևանում մի հատ մեկը կար։ Այդ Երևանի դևերը ասեմ, շատ անդասիրակ դևեր են։ Լուրջ եմ ասում, այ մարդ, որտե՞ղ ասես ազատագրման աղոթ քարելը, ինձ ոչ միտեղ դևերը մատով չեն կպնում։ Այդ երևանցիները տոել ձեռը շճղեցին, տոել տվեցին, ես ինչ ասես անում են, իրոք անդասիրակ դևեր են, էլի ասենք, եղելա դեպքեր նենստեղ եմ եղել, ես մենակ եմ ու մի 1500-ը դևա։ Այդ ծառայողները, որ հետ են, առաջի անգամ են տենց բան տենում, դևերից խաբար չեն, հովիվը նստած գլուխը բռնած, չգիտի ինչ անի իր ծառայողները, ազատագրվում են
Ու ինձ էլ ուզում են ծեծեն այս դևերը, բայց ոչ մեկ ռիսկ չի արել։ Մատով կպնի։ Այն մարդ այդ Երևանի դևերին հերիքա առի տաս, տալիս են աչուցախ։ Ուրեմ, այս տղու վրա հենց ձերս տեղին ես տվեց տեղիս։ Հենց ձերս տեղին ես կանում եք համեզ տղա ես բոյով։ Մի հատ ոչ թե ես տվեց, երևի մի 3 մետր թռա, դմփոցից Ջեսին ընդեղ էր, չէ՞ Ջես։ Դու էլ էր ընդեղ է։ Էլեն էլ էր ընդեղ, հա։ Ես իսկ ինչ գրուպա ա եղել։ Տվես թրծրեց։ Ուրեմ որ տվես թրծրեց, դե վեր կացա ու վազեցի վրեն մի անգամ ես, դա ինձ շատ չկա։ Վազեցի, սկսեցի աղոթել, մեկ էլ դևը ակտիվացավ մեջից։ Հետո ասեմ, ձենը շատ ուժեղ դմփոց եկավ, հետո սաղ մոտենում ասում են, բայց ոչ ցավ եմ զգացել, ոչի բան։ Տերը պահեց, դա բնական է։ Բայց ակտիվացավ, սկսեց խոսալը։ Հիմա վախկոտ դևեր ասեմ։ Սկզբից հենց արդ, ասեց, ես չեմ հարցրել, դու ով ես։ Ես Ազազելն եմ։ Դու գիտես, ես ո՞նդ եմ ես դուս եկել։ Ես մեր կարխուղանի ծառայողը, որ հետ է սեր, սենց սարեց, ասեց, ճիշտ է ասում, ասի, չէ, հիմա խոսում է, բան տեղ մի դիր, մեկ իմ 2 րոպե սենց անում, լավ Ազազելը չեմ, բայց իրա օգնականներից եմ։ Այսինքն հասկանում եք, ինչ, տեսավ բանդուս ճիշտ գալի սենց անում, դու էլ ասում ա, գիտես, դու սուրբ ես, հեսա սաղին պատմեմ դու ով ես, ընդե ասում, գիտեք, դե խոսում արդեն հասկանում ես, այն հիմարի մեկ, նա խոսում ա, թո խոսա։ Հետո լիքը հիմա ապուշ բաներ էր, չէ՞, այնքան բաներ ասեց, հետո Ջեսին խնդրեցի, ասի, չէ, չեմ հիշում, բայց լիքը հիմար բաներ խոսած կլինի, մի հատ ինձ գրես, ուղարկես, ինչ էր ասում։ Հայ, հա, կար, գա մոտդ, դու էդի կարդամ գնանք հումորով բերերիվ, լավ։ Այս որտեղ ես պայեցիր սենց։ Ջես ջան, ես չեմ տենում, արի։ Հա, արի, արի կարդա ստեղ։ Կլնի մեծացնել։ Ռուսերեն էր, հա, հա, ռուսկա խոսիկ էր, ասեմ։ Я же тоже ангел, я святой ангел. Я сказал, 10 րոպե անց, հա, 10 րոպե անց։ Հա, я Азазел, через 10 минут. Ладно, я не Азазел, но я его главный слуга. О, 10 лет назад вошел в него через серию «Сверхъестественное». Ха, если я сказал, что я помню. Ничего сериал «Сверхъестественное», а? Ничего там сериал, как я смотрю, драмы, что я мотаю, таз тарья рач. Это Еревич ишь тасец. А он даже не подозревает, даже родители, которых он не любит, ни маму, ни папу не подозревают об этом. Опять ты пришел, Гор, хочешь меня изгнать, что ли? Հետո ասում ա, Իսուսը զնայու, ծիբյան իզնայու, ինձ ասում։ Բան, ուզում ա բանը բերի, հասկանում եք են բանի մեջ, որ Հիսուսին գիտեմ, Պողոսին գիտեմ, ա հետ ասում, Իսուսը զնայու, ծիբյան իզնայու, դիպ դու ով ես, էլի, հա, հետո, դի նիչմո նիսմոժեշ սամնոյս ձելեց, յա սիլնի է ծիբյա, 3 րոպե հետո ասում ա, ну и что, что ты сильнее меня, все равно не победишь. Был бы этот урод спортсменом, сейчас бы встал и всех вас убил бы. Если я медь это у нас, был бы этот урод спортсменом, то есть, если тулас, мы уже гонер к загад спанелер хима. Ачкери рак па. Ашкере пак паума у асма. Ты что думаешь, от тебя такой свет исходит, что я не могу глаза открыть, что ли? Հա, աշկերը փակած, ինձ ասում, ասում, դու ինչ ա մտածում ես, նենց լուսավերից է դուս գալի, որ չեմ կարա աշկերս բացեմ։ Հա, դու էսենց հիմարի մեկն էր, եկա շատ խոսած, բայց տեսեք, մեկ ճիշտ էր ասում, մեծ խալ, օրինակ, այդ որ ասեց, որ սերիալի մեջ ով եմ մտա, դա ճիշտ էր հաստատ։ Ասես 10 տարիա մտել եմ, ինչ որ այդ սերիալի անուն տվեց, չգիտեմ այդ սերիալը։ Դրա համար կինոներից շատ ուրախալի եղա, կինոներից, մուլտերից, երեխեքը այսօր անմակար, ան ոնց ասեմ, անբացատրելի քանակով դևերով լցվում են մուլտիկների, խաղերի ու սերիալների միջոցով։ Շատ ուրախալի եղեք ձեր երեխեքին, ինչ կինո է նայում, ինչ մուլտիկ է նայում, ինչ խաղա խաղում։ Բոլոր լսողներին էլ է վերաբերվում։ Ահա որ է, հետո զարմանում եք, թե 3 տարի հետո ասում եք աշխուժ երեխա էր, խի դարավ, տենց տխուր, մենակ, ոչ մեկի հետ չի խոսում, բռնել են, ազատ արել է պետք։ Եթե տենց բան կա, ձերը դնում ես, ասում ես Հիսուսի անունով, թողեք երեխուս գնացեք։ Ընդմիջում, բարի նոտայի վրա։
մեզ ինտերնետով հետևողները սուրճը դրել են, իրանց առաջ թխվածքը վերցրել են, պատրաստ եք, հա, դասին։ Հիմա այդ ամեն ինչը դրեք մի կողմ, թուղթ ու գրիչը վերցրեք, երիկա։ Այս մարդկանց դրության մեջ մտեք։ Փառք Աստծուն, փառք Տիրոջը, մենք մեր ազազելի մասին խոսացինք։ Տեսեք, դևեր շատ կան, տարբեր կան, ասենք մի քանիսը ուղղակի ինձ ծրիվ մի քանի անուն տան, որ պատկերացնեք. Աննազանդություն, դաժանություն, մեղավորություն, մերժվածություն, սուկ, բամբասանք, հայհոյանք, դառնություն, զոոֆիլիա, ֆոբիաներ, աղքատություն, կախվածություն, սիզոֆրենիա, երկակի մտածելակերպ, ֆանտազիա, ինչ ասես կան, էլի լիքն են։ Լիքն են, իրանք ասենք ինչ ձևի բնույթի ասես լինում են։ Ո՞նց են մտնում մարմնի մեջ։ Կարող էս էլ պետ չի անցնենք։ Հա։ Պետքա, հա։ Ո՞նց են մտնում մարմնի մեջ։ Լավ, գրեք էս անցնենք, էս մեկը անցնենք։ Էս էլ որ անցնենք, կարող էլ բան չհասցնենք անցնենք, է։ Ստեղ մի հատ հարց է եկել, Հովիվ ջան, եթե դևերով լցված մարդը մահանում է, իր միջի դևերը ուր են գնում։ Հնարավոր է մտնեն այն ընտանիքի անդամների մեջ։ Եթե կախարդա, հիմնականում կախարդը չի գնում, ինքը փոխանցում է։ Եթե տունը մահանում է կախարդ տատիկ, ինքը աշխատում է թորներից մեկի վրա փոխանցի։ Հա, այսինքն ոնց որ փոխանցիկ դրոշա է, ինքը պետք է երբ բանը տա։ Այն որ լսել եք, որ ասում են տատը սերտենց ու մեր թորներից ինձ անց է։ Չի անց է, փոխանցել են։ Բայց ընդհանրապես տեսեք, հոգևոր աշխարը մեր հետ չի գնում։ Դու որ մահանում ես, քո մեջի Սուրբ Հոգին չի գնում հետդ երկինք։ Հա, քո հոգին անջատվում գնում է երկինք։ Քո հոգին չի կարա հետը ոչ դև տանի, ոչ էլ Սուրբ Հոգին հետը գնա։ Այս որ դու պատկերացնես, էլ դու հոգևոր աշխարում տես, հոգի դուրս եկավ, ինք իր հետ ոչ մի բան չի կպնում։ Ոչ դև, ոչ Սուրբ Հոգին, ոչ մարմինդ, ոչ մի բան։ Ինքը գնում է շունչդ, շունչդ հետն է։ Ինչ առումով շունչդ, այդ դու որ գնում ես, դու հիշում ես դու ով ես եւ այլ ամեն ինչը կա։ Դու հիշում ես Հիսուսն ով է, դու քո զգացմունքները ունենալու ես երկնքում, այնպես չի որ երկնքում էմոցիաներ չունենաս դու։ Դու հիանալու ես, հա, ովքեր որ երկինքը տեսել են, իրանք գիտեն։ Դու ընդ վերապրումներ ունես, ուրիշ ձև է քո մոտ, այդ քո, այսինքն շունչդ հետը տա։ Մարմինդ հետո էլի գալու է մոտդ։ Հիշում եք Պողոս Առաքյալն ինչ ասում, մեր մարմինները վերափոխվելու են։ Պատկերացնում եք, հա, ինչա, մենք մի քիչ էլի այդ կանցնենք ձեր դասերը, այս 3 ամիս ուղղակի մենք թեթև գալիս ենք, կամաս-կամաս գնում ենք խորը տեղեր, մենք ուրիշ խորը բաներ ենք անցնելու, չեմ ուզում շատ առաջ գնամ, էլի։ Գնանք առաջ, թե չէ չենք հասցնի իմանանք ոնց են մտնում։ Կարաս գրես, մարդ, որ պաշտպանված չի Հիսուսով, հեշտ որս է դևերի համար։ Մարդ, ով պաշտպանված չի Հիսուսով, հեշտ որս է դևերի համար։ Չիլավեք նիզաշիշոն նի Քրիստոն, յուլայեցը լյոխկայ դաբիչե դլյա բեսով։ Մարդ, ով պաշտպանված չի Հիսուսով, հեշտ որս է դևերի համար։ Մարդ, ով հոգեպես կամ ֆիզիկապես հյուծված է, խոցելի է դիվային հարցակումների համար։ Մարդ, ով հոգեպես կամ ֆիզիկապես հյուծված է, խոցելի է դիվային հարցակումների համար։ Ֆիզիչեսկի իլի դուխովնե իստաշչոնի չիլավեք ու վիազվիմ դլյա բեսով։ Ֆիզիչեսկի իլի դուխովնե իստաշչոնի չիլավեք ու վիազվիմ դլյա բեսով։ Մարդ, ով հոգեպես կամ ֆիզիկապես հյուծված է, խոցելի է դիվային հարցակումների համար։ Երկրորդ օրինակ 25:17-ը կարա գրեք, սա ֆիզիկական օրինակ է, հոգևորի, որ պատկերացնեք։ Աստված ասում է 25:17-18-ը, ասում է. «Հիշի թե ինչ արեց քեզ Ամաղեկը ճանապարհին, երբ որ դուք Եգիպտոսից դուրս եք եկել, որ ճանապարհին քեզ դիմավորեց եւ քո ետևից եկող բոլոր տկարներին կոտորեց, երբ որ դու հոգնած էիր և աշխատած էիր, և Աստծուց չվախեցավ»։ Ամաղեկը դևերի խորհրդանիշն է, ասում է, «Քո հետևից Իսրայելը որ գնում էր այդ 3 միլիոնը, հետևից գնում էին նրանք, որ կամանց էին գնում, հոգնած էին, թուլացած էին,
ասում է ամաղեկը եկավ ու իրանց կոտորեց, ոչ թե քո հետ կռի վարեց, եկավ այդ թույլերին խփեց։ Այսինքն մարդը երբ որ ինքը թույլ է, հա, ֆիզիկական կամ հոգեվոր թույլություն ունի, ինքը բանը հեշտ որս է, հա, դևերի համար։ Ոնց են մտնում, հա, այդ թեման ենք շոշափում։ Առաջին ամենավտանգավորից սկսենք առաջինը։ Օկուլտիզմ կամ կեղծ կրոններ ընտանիքում։ Օկուլտիզմ ընտանիքում կամ կեղծ կրոններ։ Ակուլտնես սիմիե իլի լժեր ռելիգիի կարակրեք։ Ակուլտնես սիմիե իլի լժեր ռելիգիի։ Ակուլտիզմ ընտանիքում կամ կեղծ կրոններ։ Ելից 25-ում ասում են, նրանց երկրպագություն չանես, ուրիշ կուրքի, այսինքն աստվածների ուրիշ կուրքերի, էլի։ Նրանց չպաշտես, որովհետև ես քո Եհովա Աստվածը նախանձոտ Աստված եմ, որ կհատուցեմ հայրերի անորոշությունը որդիների վրա, մինչև նրանց երրորդ չորրորդ ազգը, որ ատում են ինձ, և կողորմեմ նրանց մինչև հազար ազգ, որ սիրում են ինձ, և իմ պատվիրանները պարում։ Այսինքն տեսեք, ամենավտանգավոր դաշտը ու ամենադժվար դուս եկող դևերը դրանք կախարդության, ակուլտիզմի հետ կապված դևերն են և կեղծ կրոնների, ուրիշ կրոնների բռնված դևերը, ինդուիզմի, մուսուլմանության, ահավոր անդեղը մարդկանց ազատագրելը, այդ իրանց կրոնական ոգիներից շատ դժվար է։ Դժվարա չի նշանակում, որ չի լինում, լինում է, ուղղակի դժվար են գնում, հա, և առաջի հերթին կախարդության մեջ կապված։ Եթե ինչ-որ ձևով կապված ես կախարդության հետ, բարեկամդ, հարազատդ, դա ինչ-որ ձևով, գիտես ինչ, ինքախարդության հոգին ամենակեղտոտ հոգիներից է, որ շատ դժվար է դու զգալի, մինչև սաղ չապաշխարես, ու սաղ ճնիտ չվերացնես, կախարդության հետ կապված լյուբոյ սիմվոլ, ցանկացած, եթե տետրիտ մեջ անգամ 7-րդ դասարանում մի հատ կախարդության սիմվոլ ես գրել, սատանիստական մի հատ զնակ, պրոստը դասարանում հավեսեր դու նկարեցիր, հա, եթե գտնես, այդ էլ պետք է ճղես գցես, հա, շատ կարևոր է։ Կախարդությունը շատ վատ հետևանքներ ունի ու ինքը փոխանցվում էլ է։ Մի անգամ ես այդ պատմությունը պատմել եմ ստեղ, որ գնացել էինք մի գյուղ, տատին մահացել էր, մահանալուց հետո 15 տարեկան ջահել աղջիկը դառել էր լրիվ դիվահար, տատիկը կախարդեր, ուրեմն տունը, երբ որ տունը մարդ չէր ընում, նախ ասեմ ամբողջ տունը, լույսերը վառվում էին, տելևիզորը միանում էր, հերոստացույցը միանում էր, շողքեր էին գնում գալիս, հարևանները վախենում էին այդ տնից, լույսերը վառվում, անջատվում էր, պատկերացրեք, այդ աղջիկը 15 տարեկանում հասցել էր նարկոտիկի օգտագործել, մարդ էր սպանել արդեն, ոչ ինչ ասես արել էր, բայց նորմալ աղջիկ էր մինչև այդ, մինչև տատիի մահանալը, տատին մահանալուց ձեռը բռներ էր, փոխանցել էր ինչ որ պետք է, դրա համար շատ վտանգավոր է կախարդությունը, շատ, ինչքան ընդհանրապես պիտի հեռու մնաս, թուխտուգիր, բախնայող, ընդհանրապես պիտի չմոտենաս, դա ահավոր վտանգավոր բան է։ Ես շատ դեպքեր ունեմ, երբ որ մարդիկ եկել են ահավոր վիճակում, որովհետև գնացել են թուխտուգիր, բախտ բացող, արճիշ թափող, ես հիմիշ լցնող, ինչ կապ չունի, ցանկացած մուտք հոգևոր աշխարհ առանց Հիսուսի հայտնվում ես դիվային աշխարհում, դևերը միանգամից դիմավորում են։ Բարեկամիս աղջիկա պատմությունը պատմել եմ ձեզ, որ գնացել էր կուշակի մոտ, զանգեց, ասում է, գոր ինչ ալնում, հետ ասում ինչ ա եղել, գնացել էի, բախտս բացային, պսակվեի, ասում է, մենակ գնացի, բայց հիմա հետս տղա աղջիկ են խոսում, երեք հոգի էր կարծեմ, երկու տղա մի աղջիկ, թե ինչ, ասի մենակ գնացել ես ընկերների հետ ես եկել, հետը խոսում են, ինքը ռեալ նորմալ աղջիկ ախը գլխին պաշտոնով, ասի բա ինչ էիր ուզում, գնացել ես մտել ես հոգևոր դաշ, դիմավորել են, նոր աղոթել ենք, քշել ենք, նոր խելքի է եկի ապաշխարել, հիմա լավա քրիստոնեա նորմալ։ Բաժակ նայել, մեդիում, աստղագուշակ, զոդիակ, հա, այն որ ասում եք, ցանկացած բան միանգամից դիվային աշխարհա, ուղիղ, առանց ոչ մի ներման, դա ամենահեշտ ձևն է իրանց մտնելու, ցանկացած տիպի մուտք, հոգևոր աշխարհ, տեսեք, երբ որ դու, ես սուտ եմ խոսում, ինչ ա տեղի ունենում, ես դուր եմ բացում, որ ստի հոգին գա, բայց երբ որ ես գնում եմ կախարդության, ցանկացած տուն ապսեմ, կանչում եմ մեդիում,
աստղագուշակություն եմ անում, գնում եմ թուղթ նայողի, բացողի մոտ, չգիտեմ, չափ արջիշ թափող, վաղ բռնող, կապչունի։ Եթե ես սուտ խոսալուց դուր եմ բացում, որ դևերը գան, երբ որ գնում եմ կախարդության տեղ, ես ինքս գնում եմ իրանց մոտ, տարբերությունը զգում եք, ես այդ բաց դուրը բացվել է, ես եմ մտել իրանց աշխարհ։ Թե ըստեղ ես դուր էի բացել ստեից մեկը կարար թռների մոտ, ըստեղ ես իրանց դռնով մտել եմ իրանց տարածք։ Ոչ թե դուր եմ բացել, ես ամբողջությամբ իրանց ձեռի տակ եմ։ Դրա համար ինչքան հնարավոր է ամեն ձևով, հիմա նենց հեշտ է դրան տրվել, անգամ երիտասարդ քրիստոնյաները գիտեք ինչ են անում։ Ինտերնետում լիքն է այդ ինտերնետ սայթերում գուշակող։ Ձևի համար ասա մի հատ լսեմ ինչ ասում էլի, ինչ է ինձանից գնում։ 5 րոպեն հերիքա զգուշերի։ Հա, տունտունիկ մի խաղացեք հոգևոր աշխարհի հետ, դա լրիվ չարից է։ Մի անգամից հենց տենում ես լուբոյ սայթես մի դաղը, մի հատ տենում ես մեկը նստած կարտա գցում կամ ես իմ ինչ անում, հետաքրքիր չի սիրելիս։ Ես այսքան տարվա 30 տարվա հոգևոր եմ, ինձ մի անգամ չի հետաքրքրել մի հատ տենամ ինչ են անում։ Մի հատ լսեմ տենամ ինչ է խոսում։ Բիտվա էքստրասենսով նստեմ մի հատ լավ նայեմ տենամով կհախտի, բարև ձեզ։ Չես էլ պատկերացնում ինչ կարող լինի հետդ։ Չի կարելի, ընդհանրապես չի կարելի կապ ունենալ դիվայն աշխարհի ոչ մի բանի հետ։ Աստվածաշնչում գիտեք ինչ կա, ասենց Աստված պատվիրանել է տալի, քաղցր, քաղցր բաներ է խոսում, ասենք մեկ է տենում ես արդեն հասավ գառներին, ուլը իր մոր կաթի մեջ չփես, մորն ու ձագին նույները չմորթե, ասենց քաղցր, ասենց բաներից խոսում Աստված, ասենց բարի բաներից, մեկ էլ հաջորդ տողը գրած է, քո ազգի մեջից կախարդը վերացնես, ես բարի բաներ էր ասում, ասենց սպանություն, բայց տենց է Աստված, ասում կախարդը չպահես դաժե, հրեաներին որ պատվիրան էր տալի, բարի բաներ էր ասում, մի անգամից քո ազգի մեջից կախարդին կվերացնես, ու շարունակում է էլի բարի բաներ, այսինքն Տերը ուզում է հստակ ասի, հեռու մնացեք ցանկացած տիպի կախարդությունից, ամեն։ Հաջորդը ո՞նց են մտնում, նախանձի միջոցով, զավիստ։ Նախանձի դևը, տեսեք, Առակած 14:30-ը կարա գրեք, նախանձը փտություն է ոսկորներին։ Սիրելիներս, բայց Պրիչի, դա Պրիչի, Պրիչի 14:30-ից։ Մենք սենց ախր ուր ենք գնում։ Կարելի է ես արագ-արագ ասեմ գնանք, ոչ մի բան չգրեք։ Թե ուզում եք գրեք։ Նախանձը, տեսեք, առաջի թագավորացում Սավուղը հենց նախանձեց, Դավիթին ուզում էր սպաներ։ Նախանձը հենց դուրա բացում սպանության դևի համար շատ արագ։ Հիշում եք, Կայինը նախանձեց Աբելին սպանեց, Սավուղը Դավիթին նախանձեց, ընկել էր հետևից ուզում էր սպաներ, հա, նախանձից շատ զգուշ եղեք, նախանձ պետք է չներում, Նիպրաշչենի վիրավորվածություն չներում, դրանք էլ դուր են բացում կործանման, վրեժխնդրության, մյուս դևերի համար, զգացմունքային շոկ կամ երկար էմոցիոնալ ճնշում, էմոցիոնալնի շոկ, դեպք պատմեցի, հա, իրովականից, նույնը մի հատ եղբայր էր զանգել Եվրոպայից, աղբորը դեմը սպանել էին, ինքն էլ էր շոկի մեջ, ասում է, տունը նստած եմ, սաղորը դողում եմ, ոչ մի բան չեմ ուզում, անեմ, ես ինչ է կատարվում հետս, հոգևոր էր, ուղղակի դեմը աղբորը սպանել էին, ես դեպքեր շատ ունեմ, լավ, գնանք առաջ, կրկնվող մեղքեր, սովորություններ, մարդով ապրում է մեղավոր կյանքով չի կարող խուսափել դևերից, հիշեք, Повторяющиеся греховные поступки и привычки. Մարդ, ով ապրում է մեղավոր կյանքով, չի կարող խուսափել դևերից եւ հանդիսանում է բաստուր նրանց համար. Մարդը, երբ որ մանավանդ մեղքերից, երբ որ մարդը ինտիմ հարաբերության մեջ է լինում, դուք չեք է պատկերացնում, այդտեղ դևերի համար պրազնիկա, որովհետև Աստուխոսն ասում է երկուսը մեկ եք դառնում։ Ու սկսում եք իրար դև պաստալը մեր լեզվով ասած։ Հա, երկուսը կարա դառնա մի հատ բուկետ, հա, երկուսի մոտ։ Լավ, գնանք առաջ, արեք գնանք առաջ, էլի։
Կարան տարբեր ճանապարներ կա, ձեռնադրություն, դատարկ խոսքերի միջոցով են մտնում, սխալ բարեր մի ասա, դրանց միջոցով կարան դևեր գան քո կյանք, սխալ բժշկական միջամտության միջոցով կարան դևեր մտնեն։ Ինձ մեկը նամակ էր գրել, չեմ կարդա ձեզ ամբողջը, բայց ջահել ժամանակ երիտասարդ աղջիկ ա եղել, չեմ ուզի շատ պատմեմ, մարդես կարող է ինքը սովորում ա, չեմ ուզի բացահայտեմ, բայց խնդիր ա ունեցել, դեղ են տվել, որ հանգստանա ու մի անգամից տեսել ա, ոնց ա դևը գալի մտնում մեջը օձի տեսքով, հետո որ ապաշխարել ա, ասում ա, ում պատմում է, չեն հավատ, չեին հավատում, մինչև ազատագրումից հետո տեսա, ոնց ա գնում էտի։ Ա, դրա համար երեխաների մոտ ա շատ լինում, որ պուճու ժամանակ սխալ սրսկում են անում։ Միջ ծննդաբերական տարբեր ներգործություններ են լինում, մաման չեր ուզում երեխան ծնվեր, պապան չեր ուզում։ Տեսեք, երբ որ մաման ու պապան մտածում են, գնանք երեխուն հանենք, հա, երեխեն 3 ամսեկան է մամայի փորի մեջ, տեսեք, մաման ու պապան, իրանք գիտեն, որ երեխեն չի լսում, դու երեխուն չխապես, բայց հոգևոր աշխարհին ո՞ չես խապի։ Մերժվածության հոգին արդեն գալի մտնում է երեխու մեջ, ինքը հելը չծնված արդեն մերժված ա, ծնողները թույլ են տալի, դուր են բացում, ասում են արի, ինքը մեզ պետք չի, ու երեխեն ծնվում ա, հրաշքով մի ձև եմ ասում եմ պլստած ծնվեց, վապրիկի ծնողների չուզելուն, բայց ինքը մեծանում ա, այդ հոգին արդեն բռնած իրան, ու այդ հոգին ինչ ես կարա բերի, մենք այդ մասին խոսացինք։ Շնչավոր կապերը, շատ ուշադիր եղեք շնչավոր կապերի համար, տեսեք, շնչավոր կապերով կարա դև մտնի, եթե են շատ մոդայիկ բաներ կա, չէ, սիրտը մեջտեղ սկիսած, երկուսի անունը վրա են գրած, էսի քո մոտ ա, էսի իմ մոտ ա, դուք պայմանագիր եք կնքում իրար հետ, հոգևոր աշխարհը ոչ մի բան չի ներում, դակումենտով ա աշխատում քո հետ, պայմանագիր, ունես դակումենտ, երբ որ գալիս ա, Սատանան երթվյալ օրինական ա, ինքը որ գալիս ա, ես գրքով ա գալիս, ինքը գիտի, ես գրքից դուս իրան բան չեն թողի անի, դրա համար ինքը ես գրքով ա գալի, ես գրքում ինչ գրած ա, էդ էլ անում ա, գրած ա մեղքի վարձկը մահնա, կարելի ասում այս մարդը մեղքը գործել, ինքը մահվան արժանի, տանում եմ, ով կարա ասի մի տար, հիշում եք բանը նայել եք, չէ, այն կինոն, ոնց էր անում, Նարնիան, այն Նարնայի մեջ, որ փոքր աղբերը դավաճան ալնում, գալիս Սատանան գալիս ա, կարալևան ասում ա, ես իմն ա, Նարնիայի օրենքով ինքը չես կարա պահես, հա, էդ հոգևոր կինմ ա, մարդը քրիստոնյա է անողը, էլի, այսինքն, եթե մարդը մեղքի մեջ ա, ինչ-որ շնչավոր կապը պայմանագիր ա կնքե, ինքը արդեն այդ պայմանագրի կեսն ա, սիրում են սենց լոպազ բաներ անել մարդիկ, մենք իրար հետ այնքան լավ ընկերներ ենք, մենք իրար հետ երթվել ենք, ես էլ կիսել ենք, որ մենք հավերժ իրար հետ ենք, ու հետո տեր մեզ երկուսն էլ չեն ամուսնանում այ մարդ, ու չեն հասկանում ինչից ա, ինչից ա, երթում եք երե, որ հավերժ իրար հետ եք, մի անգամից այդ ռուսները ասում են վինեց բեզ բրաչիա, հա, եկել ա մի անգամից այդ չամուսնանալու հոգին բռնել ա ձեզ երկուստեղ, որտեղ ասել եք մենք հավերժ իրար հետ ենք լնելու, գնում ենք առաջ, ժառանգական անեսքներ, սեռական բունտ, սեռական բունտի միջոցով շատ են մտնում դևեր, այսօր աշխարհը լրիվ սեռական բունտի մեջ է, տղեկը աղջիկ են դառնում, աղջիկը տղայ ա դառնում, իրանք լրիվ դիվարված են, ցանկացած սեռը փոխած մարդ ինքը լիքը դև ունի, չի կարա չունենա, իմացեք էդ, ցանկացած սեռը փոխած մարդ, ցանկացած սխալ վարքով մարդ, սեռական կյանքում սխալ վարքով մարդ ինքը, եթե հարատևում ա դրա մեջ, ինքը դև ունի, անգամ եթե ամուսնական զույգ են ու սխալ վարքի մեջ են, դրա համար ամեն ինչում պետք է շատ զգույշ լինեք, Պողոս Առաքյալն ասում ա, բնական գործածությունը փոխեցին անբնականի հետ։ Անցնենք առաջ, ակուլտիզմի մասին ձերը չենք խոսա, կախարդության մասերին չենք խոսա, դևերի հիվանդությունների կապից ուզում եք խոսանք թե չէ։ Ինչ անեմ, ժողովուրդ, սենց որ գնա ախր, կարողա մի օր էլ այդ մասին խոսանք, լավ, չէ, եկեք դեմոնոլոգիան այսօր կվերջացնենք ինչքանով որ կարանք, հա, դևերի և հիվանդությունների կապը գրեք, եսի կարևորը հասկանաք։ Տեսեք, Հիսուսը երբեք չէր առանձնացնում բժշկությունը ազատագրումից, որ դուք նայեք ամբողջ պատմությունը, Հիսուսը
բժշկություն, ազատագրում միշտ իր հերթ էր անում, որովհետև իրանք փող կապակցված են։ Շատ հաճախ հիվանդության հետևը դևը կանգնած։ Դրա համար լսել եք, որ ասում է, գնացին, քիմիա արեցին, մաքրեցին, էլի կրկնվեց։ Որովհետև չեն հանել դևին։ Էլի կրկնվում է, նույն բանը կարող է կրկնվի։ Հաճախ, շատ հաճախ, իրանք շատ նման են իրար։ Միակ տարբերությունն այն է, որ դևը ավելի կավառնիա, չեմ հիվանդությունը, որովհետև դևը անձ է, հիվանդությունը անձ չի։ Հիվանդությունը կարծիք չունի։ Տեսեք, երբ որ ես աղոթում եմ, ասենք, այս Աշոտն է։ Ես աղոթում եմ Աշոտի գլխացավի համար։ Հիսուսի անունով Տեր բժշկի տո գլխացավը անցնի։ Հիվանդությունը գլխացավը անձնական կարծիք չունի։ Տիրոջ զորությունը իմ հավատքը, Աշոտի հավատքը, իրավիճակը բերում են նրան, որ ինքը կամ բժշկվում է, կամ չէ։ Գիտեք, լինում է դեր բժշկվում է, լինում է չի լինում։ Հիմա այդ իր գլխացավը ոչ թե հիվանդություն, այլ հետևը դև կա, գլխացավի դևն է, ոնց որ Պողոս Պետրոսի զոնքաջին, որ Հիսուսը գրած արկել է ստենդին, տակությունը գնաց, տակության օկով բռնած էր։ Հիմա նայեք, ոչ թե հիվանդությունը, այլ գլխացավի հետևը, գլխացավի դևն է կանգնած։ Հիմա երբ որ ես աղոթում եմ, այդտեղ շատ կարևոր բան կա, գլխացավի դևը արդեն անձ է, գլխացավ հիվանդությունը անձ չի։ Երբ որ ես աղոթում եմ ու Աշոտը ինքը հավանում է իր գլխացավը, օրինակ մարդ կա, ասում է, ականջիս մեջ ձեն կա, բայց չեմ ուզում անցնի, հանգիստ այդ կոմի վրա քնում եմ, ինչքան ուզում ես աղոթի, դևը չի գնա, եթե ինքը չի ուզում անցնի, որովհետև ինքը անձ է, ասում է, Աշոտի դուրը գալիս եմ, ինձ էլ կոմֆորտնիա, դու ով ես, հիվանդությունը այդ բանը չի կարա ասի, բայց հետևի դևը կարա ասի, դրա համար շատ կարևոր է, երբ որ դու մարդուն ազատագրում ես անում, պիտի հասկանաս, որ այդ մարդն էլ պիտի ուզի, թողի այդ մեղքը, թողի այդ դևին, եթե չի ուզում թողի, ուզում ես նենց ներկայություն բեր, թո սաղ պարեն, օդի մեջ ֆռան, եթե այդ մարդը չի ուզում, իրան ձեռ է տալի այդ դևը։ Ես չեմ ուզում ասում, ինձ հարմար է, գիտես, արդեն 7 տարի է հետս խոսում է, ինձ ի ձեռ է տալի։ Մարդիկ կան, որ իրանց հավես է, որ հետները խոսում է մեկը։ Հիվանդությունը անձ չի, դևը անձ է, հիշեք։ Տեսեք, մենք պիտի մի բան հասկանանք, որպեսզի պարզ լինի, եթե ես ու դու շատ սխալ շեղված պատկերացում ա քրիստոնեության մոտ, որ քրիստոնյան չի կարա դևով բռնված լինի, որտեվ Սուրբ Հոգի ունի։ Տեսեք, եթե ես ու դու խոցելու ենք հիվանդությունների համար, ունենալով Սուրբ Հոգի, առավել ևս խոցելու ենք դևերի համար, որտեվ հարց ա, պարզ հասարակ հարց ա առաջանում, դևն ա ուժեղ թե հիվանդությունը։ Դևը ուժեղ է, չէ՞ ավելի։ Հիմա լավ, ենթադրենք, Սուրբ Հոգին էս տան տերն է։ Հիմա գալիս են թուլն ու ուժեղը, ում ավելի հեշտ կշպրտի։ Թույլին, չէ՞։ Հիվանդությունը ավելի թույլ է, եթե հիվանդությունն է անգամ կարում գա մարդու մեջ, ուրեմն ուժեղը չի կարա գա։ Հասկացա՞ք իմաստը։ Ուղղակի մարդիկ ինչի են խառնվում, որովհետև իրանք չեն կարող պատկերացնել, ոնց է Սուրբ Հոգին ու Դևը մեջ է մարդու, որովհետև մարդկային էությունը, գիտեք ոնց է, մենք մտածում ենք Սուրբ Հոգին իմ չափերով իմ մեջ, հա, սենց ֆիզիկական ֆորմայով, գորի ֆորման է ընդունել Սուրբ Հոգին, մարդը եթե մի քիչ նիարա, Սուրբ Հոգին նիար ֆորմայա ընդունել, եթե չա մի քիչ ավելի լիքնա ընդունել, հա, ու նույնը Դևերը, ասենք, եթե այդ լեգիոներներ մեջը 5000 հատ իրանից էլ շարված սենց մեջ իրար հետև, 5000 Դևը կարա մի մատի մեջ լինի մարդու, Սուրբ Հոգին է գալիս նա մեր տեղը, այստեղ է գալիս Սուրբ Հոգին, ասում են նրա փորից կենթանի ջրեր կբխեն, հա Սուրբ Հոգին ստեղ է, ու Սուրբ Հոգին գալիս է մեր հոգու մեջ, դևերը գալիս են հիմնականում մարմնի ու շնչի մեջ, տարբեր դաշտերում են, մենք մարդը մի հատ մարդ ենք տենում տեղ, դրա համար մեր մոտ պարադոքս ասում ենք, ոնց կարա համ Սուրբ Հոգին ներս ելնի, համ դևերը ելնեն, Սուրբ Հոգին այնքանով է քո մարմնի տերը, ինչքանով թույլ ես տալի։ Եթե դու կատարյալ նվիրման ես, չի կարա լինի, բայց եթե դու մեղք ես գործում, Սուրբ Հոգին ինչ անի։ Դրա համար մարդը, որ սրբվում է իր կյանքում, գալով եկեղեցի, երկար տարիներ ճիշտ ու մաքուր ապրում է, գիտես ինչ է լինում, այդ մարդուն ազատագրում է պետք չի։ Եթե մաքը իրոք հետևում է տիրոջը կատարյալ ձևով, Տերը անկախ ամեն ինչի ժամանակի ընթացքում սաղին է լարելու, սաղին քշելու է գնան։ Հա, մենք ազատագրում խե ենք անում, որովհետև գործ ունենք տկար մարդ Արարածի հետ, որը որ տենց էլ չի կարողանում վերջնական նվիրվի։
ով որ շատ հազվադուպ մարդիկ են, որ վերջնական նվիրվում է բարություն է, քայլող համեստություն է, սրբություն է, մաքրություն է, ասես նա իմ ես քեֆդ գալիս է, իրանից դևերը 200 մետր հեռու են մանգալի։ Գնացինք առաջ։ Հաճախ հիվանդության հետևում մենք դևա կանգնած, Ղուկաս 13:11։ Գրած է մի կին կար, որ հիվանդության ոգի ուներ։ Հասկանում եք, չէ՞, հիվանդության ոգի, որ 18 տարուց ի վեր էր եւ կծկված էր, ամերևին չէր կարողանում ուղիղ կանգնել։ Հիսուսը արգելեց դևին ու ինքը դզվեց։ Լսեք, բժիշկները կասեն ինքը հիվանդ է։ Ռևմատիզա, եսիմինչ կոլյոզ, մոլյոզ, ինչ անուն ասես կտան, չգիտեմ այդ հիվանդությունները։ Մի բան կհորինեին կասեն, հիվանդության դիագնոզ կտան, բայց իրականում դև էր։ Հիվանդության ոգով բռնված, կծկված էր։ Գրած է, Հիսուսը ասեց, տեսնելով իրան մոտ, ասեց նրան, ով կին, արձակված ես քո հիվանդությունից, եւ ձեռքը դրեց նրա վրա, եւ նա շուտով ուղղվեց եւ փառավորում էր Աստծուն։ Տես, արձակեց հիվանդությունից, բռնել էր հիվանդությունը, դև էր, գրած է, հիվանդության ոգի էր։ Օրինակներ շատ-շատ կան, Սիմոնի Զոնքաջին գրած է, տենդով բռնված էր, սաստեց տենդին։ Գիտեք, ինքը, եթե հիվանդություն ուներ, ուղղակի բժշկություն կհրճակեր, ասում է, սաստեց տենդին, ու դևը թողեց գնաց։ Так, մենք մի հատ լավ էս օրինակները, որ սկսեմ բերել, մենք ընդհանրապես ոչ մի բան չենք հասցնի։ Այն ժամանակ մի կույրու համար դիվահար բերեցին, նա նրան բժշկեց, կույրը համրը խոսեց ու տեսավ։ Կույրու համար դիվահար։ Տեսեք, հիվանդ էր ինքը, կույր էր ու համր էր։ Բայց իրականում ինքը դիվահար էր։ Դևը որ գնաց, գրածը համ խոսաց, համ տեսավ։ Դևը նրանից դուրս եկավ, նա տղան նույն ժամին բժշկվեց։ Հիսուսը նրան ստացեց, դևը նրանից դուրս եկավ, նրա տղան նույն ժամին բժշկվեց։ Տեսնում եք, դևը գնաց, բժշկություն եղավ։ Սա որ կապը հասկանաք, հա։ Մենք բանում, ստեղ մի ուրիշ եկեղեցում հայկական ազատագրում էին անում, մի հատ եղբոր համար աղոթեցի, ազատագրվեց, վերջում, բանը, ուրեմն, քանի տարվա, գրաչի, չգիտեմ քանի տարվա բան ուներ, արնահոսություն ուներ լնդերի, որ չէր կանգնում, մի անգամից անցավ։ Երևանում ես վերջի անգամ, որ ծառայություն էինք անում, մի հատ քուրիկ կար, 20 տարվա եկեղեցուցամ էր Երևանի։ Թիմ էինք հավաքել, ազատագրման թիմ։ Երբ որ թիմի հետ ծառայություն էինք անում վերջում, աղոտ կարեցինք, գիտեք ինչ եղավ իր մոտ, ազատագրվեց շատ ուժեղ, այսինքն հլա ես հլես 10 տարիս է, ինքը արդեն պրոցեսի մեջ էր, արդեն դևերը ակտիվացել էին։ Վերջում բան արեց, բերանը բացվեց, այս բերանը, ասում է, ես մոտ 50 տարեկան աղջիկ ա, ասում է, 50 տարի է, իմ ատամները չեն կարում բժիշկները բուժեն, որովհետև չեմ կարում բերանս բացեմ, որ ես հետևիս ատամները բուժեն, մենակ դեմն են կարողանում աշխատեն ատամնաբուժները, այս սեղան ատամներից չեն կարում մոտենան, բերանը շատ քիչ էր բացվում, ասում է, աղոթքի ժամանակ մի բան գնաց տեսից ու բերանը նորմալ բացվեր, մարդսովորական մարդուպես, տեսեք, ոնց որ թե ինչ կապ ունի, հա, ընդեղով կար մենոնց, Կորդուն դեղ էր, չէ, հա, Կորան, անանել էր ընդեղ երևի, թե, ովշեմ, վկաներ ունենք շատ, էլի, այսինքն, մենք քուրիկ ունեինք, օրինակ Ամերիկայի մի հատ քուրիկ գիշերով դասը նայել էր ռուսերեն, ռուս քուրիկ շաքարից բժշկվել էր, դասը զապիս էին արել, ես քիչ չգիտեի, դրել էին, ինքը գիշերով YouTube-ը մտել նայել էր իրանց մոտ, գիշերը 3-ին նայել էր, շաքարից բժշկվել էր, 12 տարվա շաքարով հիվանդ։ Դույս շատ հաճախ հիվանդության հետևը դև կա կանգնած։ Շատ կան էլի, այնքան օրինակներ ունենք, Ես ավելին ասեմ, ես ավելի շատ վկայում եմ ինձ նամակներն ուղարկում մարդիկ վկայությունները, որ իրանք ազատագրվել են ու բժշկվել են։ Ասենք ոչ թե ինձ ուղարկում են նամակ, որ ես չներման հոգուց ազատվեցի, կամ չգիտեմ, մերժվածությունից ազատվեցի, կամ սպանության հոգուց, ինձ շատ հաճախ ուղարկում են, որ այսինչ դևը գնաց, այսինչ հիվանդությունից են բժշկվել։ Այսինքն շատ հաճախ դա ապացուցում է, որ հետևը դևա կանգնած։ Գնում ենք առաջ։ Հիսուսի վերաբերմունքը դևերին, ուզում եք իմանաք։ Ինչ ասում եմ, ասում եք, մի բան ասեք, չի արագ անցնենք, էլի։ Տեսեք, Հիսուսը իր ծառայությունը, ծառայության մեծ բաժինը տալիս էր ազատագրմանը, որտի որ իմանաք։ Իր ծառայության մեծ բաժինը, առակների կարծեմ 1/3-ը դևերից է խոսած է, ամենաշատը առակների, պատկերացեք, 1/3-ը դևերի մասին է, 1/3-ը կամ 1/4-ն է, չեմ հիշում, ամենաշատը, բայց խոսում է
դիվային աշխարհի մասին Հիսուսը նոր կտակարանում։ Այդ 4 ավետարանների մեջ ինքը ամենաշատը խոսում է դիվային աշխարհի մասին։ Պատկերացնու՞մ եք, ինչքան խոսում ու գործում է, ինչքան կարևոր է Աստծո համար այդ ամեն ինչը։ Այսինքն ազատագրման մասին է խոսքը եւ հարցակվելու հաստ չարի վրա։ Տեսեք, Հիսուսի մոտ է, տեսեք, Մարկոս 3:8, Երուսաղեմից, Եդոմից, Հորդանից այն կողմից եւ նրանք էլ, որ Տիվրոսից, Էդոմի շրջակայքից են, շատ բազմություն, երբ որ լսում էին, թե ինչ բաներ էր անում, նրա մոտ էին գալիս։ Տեսեք, ինչ էր անում Հիսուսը։ Գալիս էին նրա համար, որ խոսում էր։ Տեսեք, ինչ է կատարվում։ Խոսացող շատ կա։ Այսօր էլ ինտերնետը բացի սա խոսացողը, սա քարոզիչը, քո ռանգի, քո ականջի ուզած ձենը, տոնայնուց, դաժե գիտեք ինչի է հասել, ես գիտեք ինձ ոնց եմ լսում ինտերնետով, ասեմ մարդու չասեք, դուք էլ այնտեղ մարդու չասեք, ես որ միասեմ հանգած մի բան եմ ուզում ինձանես ասեմ, ես ինձ որ լսում եմ ջղայնանում եմ, այնտեղ մետ կնողը կա, սխմ եմ ուսկորից, արագացնել, երկու անգամ արագ եմ լսում, այդտենց ձեր է տալիս, լսում եմ, ամեն արդեն այն մակարդակի է, դու ինչ ձևի ձեն ուզում ես, լսում ես, ինչ քարոզից ուզում ես, լսում ես, ուզում ես աղջկա ձենով քարոզից ես, բացում ես մի հատ ցանկացած քարոզիչի թարգմանություն, որ քուրիկա թարգմանում, աղջկա ձենով թարգմանությունը լսում ես, ամեն ինչ կա այսօր ինտերնետում, այսօր Հիսուսին ցույց տալա պետք, ոչ թե լսացնել, այսինքն բժշկությունները, նշաններ, հրաշքներ, մարդիկ դրա կարոտ են, մարդիկ դրա մեջ են ուզում տենան Տիրոջը, որտեղ Աստված կենթանի Աստված է։ Հիսուսը նույնն էր անում, ինքը ոչ միայն խոսում էր, ստե գրված է, տեսնելով ինչ բաներ էր անում, նրա մոտ էին գալիս, ոչ թե ինչ լավ քաղցր բաներ էր խոսում, այլ ինչ բաներ էր անում։ Հա Հիսուսը ինչ էր անում, Հիսուսը ինչ էր անում, տեսեք Մատթեոս 8:16, երբ որ իրկուն եղավ շատ դիվահարներ բերին նրա մոտ, և նա խոսքով հանեց ոգիները, և ամեն հիվանդների բժշկեց։ Մինչև Հիսուսը ոչ մեկ ազատագրում չէր անում։ Հիսուսը գիտեք ինչ արեց, հրեաներին մցրեց հոգևոր աշխարհ։ Ոչ միայն հրեաներին, մեզ է մցրեց, ուղղակի եկեղեցին վաղուց դուս է եկել այդ աշխարից։ Իսկ մենք ուզում ենք հետ մտնենք։ Հիսուսը տեսեք, հրեաներին մցրեց, ինքը անձամբ մտավ հոգևոր աշխարհ, ընդդեմ սատանային գերի վերցրեց, ու հիմա էլ մեզ մցրել անտեղ։ Արդեն գերի վերցրեց սատանայի տարածք, հոգևոր աշխարհ։ Դրա համար շատ կարևոր է, որ դու պատկերացում ունես ազատագրումից, հա։ Ամենաշատ ավետարանում դևերի մասին է խոսացել, ծառայության 1/3-ը Հիսուսը նվիրել է դևերի մասին խոսանուն ու ազատագրմանը։ 5 կտակարանում 19 անգամ է գրած սատանան, նոր կտակարանում 67։ Պատկերացնում եք։ Տեսեք, մի քանի բառ գրենք։ Հիսուսը մեկ-մեկից հարց են տալի, ոնց է լինում, Հիսուսը հենց հարամայում էր, դևերը գնում էին, չէ՞, լսել եք այդ մասին, իրամոտեր է լինում, որ ժամանակ էր անցնում, հա, իրամոտեր է լինում, որ ինքը խոսում էր հետները, ասում էր գնացեք, ինչ-որ կռիվ էր գնում հոգևոր, իրամոտեր է լինում, որ բժշկության վրա էր ժամանակ անցնում, հա, բայց իրամոտ, տեսեք, գրած է, չէ, ասենք, մի հատ աղոթեց մարդուն աշկերին, ասեց, ոնց ես տենում, ասեց, մարդիկ ոնց որ ծառներ լինեն, մի հատ էլ աղոթեց, այսինքն իր մոտ էլ կար պրոցես, բայց Հիսուսը հոգին ուներ առանց չափի, Աստծո խոսքն ասում է, Աստված հոգին իրան առանց չափի է տվել, դրա համար մենք չենք կարա Հիսուսի հետ օծությունով հարմարվենք, մեկ-մեկ մարդիկ ասում են, բայց գրած չի, որ Հիսուսն ասել է ինձ հավատացող են, ինչ որ ես ասում եմ, կանի, դրանից ավելին էլ կանի, գիտեք ավելին չի նշանակում ավելի զորավոր, ավելի շատ բաներ, Հիսուսը չէր կարա իր 3 տարվա ծառայությունում այն ամենը անել, ինչ որ հիմա արվում է։ Հիմա գիտեք ես ինչ եմ անում։ Ես տունը քնած եմ, ի՞նչ է տեղի ունենում։ Մարդիկ ինձ զանգում են, ասում են, «Երեք նայել եմ քո սուրբոկով մկրտությունը, սուրբոկով մկրտվել եմ»։ Ազատագրումը նայել եմ, ազատագրվել եմ։ Հիսուսը կարա քնած ժամանակ ազատագրում աներ։ Չէր կարա, չէ՞։ Որտեղ տեխնիկա չկար այն ժամանակ։ Հիմա էլ է ինքը ազատագրում անում։ Ճիշտ հասկացեք, ես ով եմ, դու ով ես, որ ազատագրում անենք, ինքն է անողը էլի։ Բայց հիմա մենք այնքան բաներ ենք անում, որ Հիսուս չի արել։ Պողոսի վրա թաշկինակ էին դնում, տանում-դնում էին, լավանում էր։ Պետրոսը անցնում էր, ոչ միտեղ գրած չէ, որ Հիսուսի շողքից մեկը բժշկվեր։ Բայց Պետրոսի շողքից մարդիկ բժշկվում էին։
Հա, այսինքն, երբ որ ասում է ավել, չի նշանակում, որ դուք ավելի շատ հրաշքներ կանեք, ավելի զորավոր կլնեք, քան Հիսուսը, չես կարա դու լինես։ Ուղղակի ավելի տարբեր ձևի բաներ կա, որ մենք ավելի դաշե, գիտես ինչ, դաշեն նենց զորավոր բան կարաս հիմա դու անես մի անգամ, որ ոչ մի անգամ պատմության մեջ չի արվե։ Մեկը Հիսուսով ես էլի անում, դու չես անողը։ Հա, բայց որպեսի հասկանաս, Հիսուսը հոգին առանց չափի ուներ, դրա համար իր մոտ ամեն ինչ շատ արագ էր լինում, դրա համար հենց ինքը մոտենում էր, դևերը իրանք էին գալի չոքում իր առաջ, ասում էին ուր գնանք, մենակ ասա ուր փախնենք, մենակ ստե չմնանք էլ։ Հիսուսի վերաբերմունքը, տեսեք, մենք երկու բառով ուղղակի ասեմ, Հիսուսը, հա, մենք չխոսացինք անգամ, որ հավատացյալն ու դևերը, չէ, ինչ կապ կարան ունենան։ Տեսեք, Հիսուսը իր ծառայությունը սկսեց հրճակելով ազատագրում, տիրոջ հոգիներին վրա, խոցվածներին ազատ արձակելու։ Հիսուսը իր ծառայությունում կատարեց ազատագրում, ամբողջ ծառայության ընթացքում, խոսեց ազատագրման մասին, վկայեց ազատագրումը, Հիսուսը իր ծառայության ժամանակ իշխանություն տվեց ազատագրելու իր աշակերտներին, ուղարկեց ազատագրման, վերջում էլ գնալուց ավանդեց ազատագրում։ Պատկերացեք ինչքան կարևոր է ամեն ինչ իր համար։ Հիշում եք վերջի խոսքերը, գնացեք ամբողջ աշխարհը, ավետարանը քարոզեք, ով որ հավատաց մկրտվեց, ես նշաններ կտեն, իմ անունով դևեր կհանեն, նոր լեզուներ կխոսան, ավանդեց գնալուց ազատագրումը։ Այսինքն, դու պատկերացեք իր համար ինչքան կարևոր է, սկսեց, հրճակեց, դրա մեջով գնաց, աշակերտներին օծություն տվեց դրա համար, ուղարկեց դրա մեջ, ամբողջ ընթացքում էլ արեց, դրա մասին խոսաց, վերջում էլ գնալուց ասեց, թողում եմ ձեզ ազատագրումը։ Իսկ այսօր եկեղեցիներում գիտեք ինչ է տեղի ունենում, եկեղեցիները դարել են քաղկենի մի քիչ, հավատացյալները դարել են քաղկենի, հավատացյալները ավելի շատ գիտեք ինչ է եկեղեցին դարել, եկեղեցին դարելա ոնց որ թատրոն գնալու նման մի բան, գնանք կուլտուրական նստենք, մեզ կուլտուրական ցույց տանք, հանգարց մի հատ Պրայևլենի չլինի, հանգարց մի հատ ինչ-որ վատ բան չլինի, հանգարց այս մենք բոլորս այսպես, այսպես և գնանք երկու բառ լսենք, զրույցեն գանք տուն, գնացեք թատրոն դրա համար, եկեղեցին դրա համար չի, հա, եկեղեցին դրա համար չի, եկեղեցին դրա համար է, որ անի են ինչ-որ անում էր առաջի դարում։ Հիսուսի ծառայության ժամանակ ծառայության կեցից կանգնացնում էր, պատկերացնում եք, ես ծառայության կեցից կանգնացնեմ, ասեմ Արիելը, մարդուն կանչեմ ու սկսեմ աղոթել, որ ազատագրվի, էդ էր անում Հիսուսը, սինագոգում քարոզում էր, մեկ էլ թեպը կապ, Արիելը, շաբաթա, չբժշկեմ, չէ, գնա Հիսուսի անունով դևին։ Ինքը չէր նայում, ոչ մի բան իրան չէր հետաքրքրում, ինքը գիտեր խի է եկել, ինքը չէր եկել, շոուի համար չէր եկել, մեկի դուրը գար, ինքը եկել իր գործաներ գնար, մերն էլ պետի նույնը լինի, հա, ամեն, դու հաղթող ես Քրիստոսով, չվախենաս, Տեր օրհնի ձեզ, գնացինք տուն,